Das ist Nestle Soma. Barev. Barev Surs patras de lecțiile urmează surs sarkic, vor ha anghis nesteng hosang. Surtul lătreții, bereții care vor atoră să-l mi-a dat harma ordinem, u, sunt nestem. Bare vrusi negean, vochciun, lavem, mersi tu când sec. Eh, gândeațelem, Alexis, dar elem de proț. Gândeațelem, Hanut, Egelem. Sunt nestem, testem că mâna sunt. Aha, cajăță, srabotălă. Պետք գրեք տեսնեմ ոնց եք, ինչ եք անում, դուք ինչ եք արել առավոտ շուտ, ու մոտ ժամը քանիսն է հլի ինձ ասեք, սենց առավոտ հարմարա, որ բան արեցի միացա, չգիտեմ, մտածում եք աղա աշխատանքի լինեք բան, բայց այս ժամը միակ ժամնա, որ ես տանը մենակ եմ սենց ու կարամ ձեր հետ խոսեմ. Վայ, շատ մերսի! Մերսի Վերա ջան, ասում Վերան ասում են լավ բալիկ Ալեքսանդրը, մեզ մոտ երեկվա, ենքան վատա, ես դեռ չեմ սովորել լավ օգտագործել այս լայվը, որովհետև մեկնաբանությունները, որ գրում եք, միաց ենց առակ գալիսա, պետք առակ հասցնեմ կարդա, բայց մի ձև կա երևի, այստեղ երևի, որ սխմեմ, չէ, այս, ահն եկա ոնց որ, Իննանց երեք ա վերա, վերա ճան, դու որ տեղ ես, Հայաստանում ես, Հայաստանում ժամանակը մեկնա, լուր ճան, ձեր մոտ պաստորին ժամը մեկնա, գիշերվա, Հայաստանի հետ Աբուդաբին նույն ժամերի մեջ ա, նույն ժամնա մեր մոտ, դրա համար Հայաստանում նույննա, Մոսկվայում, ո, Մոսկվա, հիմա ժամը, ա, մեր մոտ տասնա, երեխեք, Ասանց չորսա ճիշտ, ա, դուք մեկ ժամ հետ եք, վերա ճան պաստորեն, հա, այդի բանանց, մորացա է, մտքով ես գիտեմ ժամը իննննա, դեր ժամը տասնա արդեն, լաննա ճան արդնացի, ա, լուջ ճան, ծերեքվա ժամը մեկան ծերկուսնա, ծերեքը լավա, դուք էլ մեզանից պաստորեն երեք ժամ առաջ եք, գրիպ չեմ, ուղակի հուզվեցի հուզմունքից իմ մոտ գիտեք, կամ աշկերից սակնը, հուզմունքը լավա, կարեն Խարացյան, բարև ձեզ, լիաննաջան, միշտ դիտում եմ ձեր բլոգները, շատ հետաքրքիր է լսել ձեզ, Վարդ, շնորհակալ եմ շատ, Վարդ ջան, իմ ձեր շատ հաճելի էր իմանալ, որ դուք կակ իմ հետևորդների թվում, Են հետո ինչ էր կալիս, ոնց հանեմ մի հատ երեխեք, պիտի մի քիչ բզբզեմ, տեսնեմ, որ թողի ես մեսիջները, Ստելա, Ստել ջան, բարի լույս, լուսին է, վերջինը չկա, ա, հեսա, սենց որ անում է մերևում, հազմիկ ջան, բարև, Վիկտորյա ջան, Լիաննա ջան, պրիվետ իզ Մասկվի, я вас смотрю, люблю, обожаю, я вас тоже, Վիկտորյա ջան, պրիվետ սոնցը, սուրջը չենք մորանում, սուրջը խմում ենք, ժողովուր ջան, պչելով բան, տակ, մակ, սուրջը գիտեք, չէ ես, սենց դապ, տատար, ոչ մի քաղցր, եթե քաղցրով խմեցի, ուրեմն ոչ մի բան չեմ հասկանա իմ սուրջից, շատ լավն եք, վայ, շատ մերսի Հասմիկ ջան, դուք էլ, Եղեք բոլորս է լավն ենք, եկիք ճիշտա ասենք, ոմ էլ մեկս է շատ լավն ենք, սիրում եմ ձեզ բոլորիտ։
Այսօր ինչ եք անելու, հլի ինձ ասեք։ Տեսնեմ, ով ինչ է անելու, ով ինչ է պատրաստել։ Կուկու Մաբել, կուկու! Լանի դա ջան, կուկու Մաբել, կուկու շրի, մերսի պուր էտքը իսի։ Թրե բյան, մերսի է դու, ա։ On se verra quand j'arrive, quand je morace le morace. Lanjan barant Alexi yeter kelini. Astel jan ճիշտ ես ասում, բա կլինի? Օ, Երանայի ջան, գիշերվա ժամը 1-ն է, դուք որտեղ Ամերիկա եք դուք? Երևի, այդտեղ է գիշերը, Ավստրիայում, Ավստրալիայում է ժամերը դենց. Որ չի համընկնում, էլ որտեղ է։ Թրե բյան, Լանիդա ջան, թրե բյան։ Էլ է զոնֆոն սավա։ Բարև Լանա ջան, ձեր հավատարիմ, հետև որ, վայ, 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 հետարի է, վերադարձիր, ուր գնաց ես մեսիջը, հեսա։ Հետևորներից եմ շատ սիրուն ընտանիք եք։ Շնորհակալ եմ շատ Լիլիթ ջան, շատ անչափ շնորհակալ եմ։ Երանուհի կան, ա, ճիշտ է, Կանադայում էլ է ժամերը, տենց ճիշտ ես, Երանուհի ջան, Անգինը, բարև սիրելիս, բարև Անգին ջան, պաչիկներ, Օֆելյան, բարի լույս հրաշքես, բարի լույս Օֆելյա ջան, օ, Էլենա ջան, բարև Էլենան ու Դավիթն են մեզ հետ, բարև սիրուններս, երեխեք ոնց են, շատ հաճախ նայում եմ ձեր վլոգները, երեխեք բոլորի վլոգները նայում եմ, ուղղակի չեմ հասցնում կոմենտներ գրեմ, չեմ հասցրեմ վերջին կոմենտներին պատասխանեմ, ներողություն եմ խնդրում, չեք ասի է ինչ աղել, ուր պատորը Ալեքսիս բերաշկի եմ սարքել, համը, ո, Ստել ջան, գիտես ինչքան վաղուց ես համով բերաշկիներ չեմ կերել, չէ խապեցի մի անգամ այս վերջերս կերա, բայց ինձ ձեթով լավ են սենց փամփլիկ մեր իմացած բերաշկիներից, շատ երկար ժամանակ, ինձ ես տարի Հայաստանում չտվեցին այդ բերաշկիներից, չէ, էդի էլ հիշեմ մի հատ ծիչկա դնեմ, որ մյուս գնալուց ոնց որ երկու տարվա տեղը կուտեմ, ներջան ձեզ դիտում եմ Հայաստանից Հրազդան քաղաքից, ողջույն Սիմոնյան TV ջան, բարևներս ձեզ, Կարեն Վարդնա, ես էլ եմ բալիկների եմ ճանապարհել դպրոց, խանու ձեզ մեր մոտ ժամը 11-ից կեսը, թրե թրե բյան Լանիդա ջան, թրե թրե բյան, on se verra, բարի լույս պաչիկներ, բարի լույս Նունե ջան, բարի լույս բոլորի աղջիկներ ջան, Ալա ջան, բարի լույս սիրունես, Ալա ջան, վերջինը Օֆելյանա, ես քեզ շատ եմ սիրում, ես Հայաստանից եմ, քեզ հետևում միշտ, Օֆելյա ջան, ես էլ ձեզ շատ-շատ սիրում եմ, բոլորից շատ սիրում եմ, Վերանյանա ջան, ինչքան հաճելի է դիտել, քանի որ առանց ձևականությունների լինում վլոգները, ահա ձևականություն, այս շատ շնորհակալ եմ, ինչ կամ էդ են, համաչացրեց երեխեք, մի համաչացրեք, լավ, շատ կոմպլիմենտներ եք անում, ավաճում եմ ընդդեմ, սուրճ ես խմեմ, ինչքան պոզիտիվ մարդ եք, դրական էմոցիաներ տվեցիք ինձ, այ Սիմոնյան ջան, դուք էլ ինձ եք, այ ձեր մեկնաբանություն, դուք էլ ինձ եք լավ դրական էներգիա փոխանցում, որովհետև որվա ընթացքում սենց օրը այնքան արագ է գնում, բայց մի հատ թեթև, մի հատ կարճ լավ բան ստանում ես, նամակ, մեկնաբանություն, օրը մի անգամից սենց ջերմանում ա, լավանում ա, դրա համար հարկավոր ա իրար շատ փոխանցենք, որ կյանքը կարճ ա էլի, շուտ մեկը հյուր ենք բոլորս էլ, ուրախ զվարթ ապրենք, բարև Մոնա ջան, հրավիրում եմ դուբայ իմ տուն իսկական հայկական կոֆե, օ, այդ հայկական կոֆեի համար արժի դուբայ գայ, Մոնա ջան, իսկական նենց եմ ուզում, ես էլ եմ ուզում, համել ես վլոգի շրջանակներում, որ գնանք դուբայ, բայց դուբայը մի քիչ ինչի է, դժվար, որ մեքենա չունենք, գիտեք, այստեղ մեքենա չունես, տաքսու հույսին, ոնց որ մի քիչ դժվար է, հետո որ ես աշխատում եմ, ոնց որ մի օր ունենք, որ հիմա էլ իրա քնությունների այդ սեզոնն է, քնությունները ստեղ շատ են տալիս սովորական համալսարանից ի տարբերություն, ստեղ քնությունները ոնց որ մի հատ թե երկու հատ ավել քնություն են ուսանողները տալիս, դրա համար
Արդեն սկսել էր դրա համար անցած շաբաթ ոչ մի տեղ, ոչ մի բան չեն կարել, հետո էլ Ալեքսիս հիվանդացել էր, ականջը ցավում էր երեխու ու բարձր ջերմություն ուներ գիշերը, ուրբաթօրը շաբաթօրը առավոտ ստացվեց, որ գնացել ենք հիվանդանոց, դրա համար ես երեք օրա ոչ մի բան չեմ տեղադրել, բայց մի քիչ նկարել եմ, մի հատ հետ մնացի ոնց որ. Բոնժուրնե Մաբել, բոնժուրնե. Merci, merci pour d'être là. Hello from Burbank. Hello, Liliana Victoria Jan. Hello. Մինչև քո վլոգը չդիտեմ, չեմ քնի. Oh, շատ շնորհակալ եմ Օֆելիա ջան, անչափ merci. Նվարդնա գրելանա ջան, բարի օր, մենք ձեզ դիտում ենք ամբողջ ընտանիքով, Ալեքսին այնքան շատ ենք սիրում, նամանավանդ կիսուր մայրիկս, վայ, շատ շնորհակալ եմ, հատուկ ջերմ բարևներ ձեր կիսուր մայրիկին, Նվարդ ջան. Շուշանը բարևլանա ջան, Լոս Անջելեսում ժամը 3-ին 10:10 ձեզ լավ օր, ողջույն Շուշան ջան, լավ ժամը 10:10, վատ չի, ոչ առավոտ շուտ է, ոչ ուշ գիշեր է, հավեսով ժամանակ է, էլի, առավոտ աշխատանքի եք, այ եթե առավոտ աշխատանքի եք, կարողա մի քիչ ուշ ժամա, մենք օրինակ շուտ ենք քնում, ստեղ իմ ջալոց, ստեղ էլ մարդիկ շուտ են քնում, բայց Հայաստանում գիտեմ, որ ուշ են քնում, հատկապես երեխիքն էլ ուշ են քնում, Ալեքսիս քնում է ժամը, Բելգիայում ավելի շուտ, ժամը 5-6-ի կոմերը արդեն դոդոյի ժամը, իսկ ստեղ 6-7 մաքսիմում, բայց Հայաստանից եկած երեխեքի համար այդ շատ անսովոր է, գիտեմ, մամաների համար էլ անսովոր, մինչև 9-10-ը տենց նստում են, բայց քանի որ դե համ մութը շուտ է ոնց որ ընկնում, համ էլ աշխատանքի են, բոլորը մարդիկ կան հեռու տեղեր են աշխատում, ոնց որ արդեն սովորել ենք, մենք էլ, չէսն է, եթե աշխատանք չի ունենում, բայց ժամը 9-ի կողմերը մենք գնում ենք դոդո անելու, քնելու ժամը վերոն, իմ որտեղից հետ մնացի, բարևլանա ջան, Լոս Անջելեսից ես կարդացի, դու հրաշք ես, Օֆելիա ջան, շատ շնորհակալ եմ, պաչիկներ քեզ, Ալա ջան, պաչիկներ քեզ, շատ մերսի, երեխեք ջան, Լանա ջան, շատ եմ սիրում ձեզ, ձեր ընտանիքը ամենալավ ցանկությունները ձեզ, պաչիկներ Ալեքսին, պաչիկներ Նարինե ջան, շատ շնորհակալ եմ, նմանապես ես էլ ձեզ եմ շատ սիրում, երեխեք ջան, լայքեր դրեք, էլի խնդրում եմ ձեզ, որ լայքեր չեք դնում, ոնց որ տեսանյութերը, դե մարդ ես կարող մոռանաք էլ, բայց որ լայքերը չեք մոռանում, դնում եք, տեսանյութը մեր YouTube եղբայրը ոնց որ տարածում է, էլի ասում է այս աղջիկը ոնց որ թե աշխատում է, թող տարածվի տեսանյութը, մարդիկ նայեն. Այսօր ծով է գնացել էի, ծով հրաշալի ղանակեր, երկու ժամ արևային լոգանք ստացա, ող, Երանից ես ես որ տեղեք լիան, Ամերիկա, ող, լոգանք ստացա, բայց հետաևում էի, որ ձեզ բաց չթողնեմ ողջուներ Վիվյանից, ողջույն, ողջույն Վիվյան ջան, այսինչ, ինձ ջիջիլք ցեցիք Վիվյան ջան, ծով, լողապ, մենք էլ ծով չենք գնում, օրը տենց, բանո, էլի սենց, արևա, կաչ, կա, այսօր օրինակ, չհասկացա, տենց էլ դուրս եկա, չհասկացա, ժակետ վերցրել էի, հակա ժակետը, հետ գալուց շոքեցի, բայց արև չկա, մի քիչ թեթև քամի կա, բայց ցուրտ չէր, ցուրտ չէր, բայց ծով երևի որ գնանք կմերսենք դեր, մենք ոնց որ տաքի սովորենք, տեսնեմ ես որ բևորը բաց թողեցի, խնդրեմ ինձ էլ սուրջ կդնես Լիանա ջան, չեմ կարող վերկանալ տեղից, վայ Լուսինե ջան, էլ ինչի չեմ կարող, կարամ իմ սուրճից էլ իսեմ հելը, քո տեղը կարամ խմեմ նույնիսկ, Լուս ջան, բա դու որ ասես, ես կարողա քո համար սուրճ չդնեմ իմ սիրուն աղջիկ, մի օր գալու եմ, հա գալու եմ, հասնեմ այդտեղ, թուրշիկդ պաչեմ, Լան ջան, բարի լույս, մաղթենք մեր քայլ զինվորներին, անպայման, բոլոր քայլ զինվորներին, բարի լույս, տղեք ջան, պինդ կացեք, որ գաք տուն ձեր մամաներին, քուրիկներին մի լավ գրկեք, բարև Լան ջան, բարև Մելին ջան, ապրես շատ, Լուս ջան, քեզ հատուկ պաչիկներ սիրունս, Սվետլանան գրել, ոյ, հեռախոսս, ապ, մի ինձը խնդրում են մի պոտորվի, պարավոստը, բարևներ Լանա ջան, Բելգորոդից Ալեքսիս պաչիկներ շատ եմ սիրում ձեզ, ողջույններ Բելգրադ, մենք էլ ձեզ ենք շատ սիրում, Սվետլանա ջան, ոնց կարող եմ քեզ
հետ կապ հաստատել Աննա ջան, ես ու ամուսինս վիքենդներին հաճախ ենք գալիս Աբու Դաբի, մի օր կազմակերպենք, հանդիպենք, ծանոթանանք, որովհետև մենք Ալեքսի ֆանատներ ենք։ Վայ, Մոնա ջան, մեծ հաճույքով մեր տուն կարող եք գալ, մեր ժամանակավոր տունը։ Մենք Աբու Դաբիում, ես քեզ իմ հարցերը կտամ, իմ հարցեր, հարցերը չէ, մի հարցեր ունես, աղջիկ ջան, ի՞նչ հարցեր ասա։ Գիտես, երևի թե WhatsApp-ը ամենի WhatsApp-ը Ինսեն, Instagram-ում այդքան շատ ակտիվ չեմ, Instagram-ում Լյանա Վելչ։ Այդ նամակների տեղ նամակ, որ մի հատ գտնես ինձ, ու ես կուղարկեմ իմ հասցեները, մեծ հաճույքով ես եկա հանդիպեմ։ Ալերգիա է երևի։ Եղեք ասեցի, չէ՞, հա, գնացել էինք հիվանդանոց, այս զիրտեքից չեմ բերցնում, բանը կարճ տեսանյութի մեջ արել եմ, Ալեքսին ասում է զիրտեք, ալերգիայի տեղ, մի երևի ինձ էլ է զիրտեք պետք, ասում է օդը շնչում եք, ասում է, բայց չգիտենք ինչ օդ ենք շնչում, դե քան որ չգիտենք բժիշկն է, էլի ասում, ասում է չգիտենք ինչ օդ ենք շնչում, երևի ստեղ փոշին շատ է, իրանք երևի մի բան գիտեն, տենց բոլորին ալերգիայի տեղ են տալ, երևի ինձ էլ է պետք, չեմ իմանում, սկսեց ինձ կարող կանդիցիոներ այդ միացել։ Ասել ենք, որ այս սրանք բան են արել, եկան կամացածրեցին, որովհետև մրսում ենք, էլի, չէի միացնում ես կանդիցիոներ, մենք տանը չենք միացնում, բայց բանը, իրանք ավտոմատ ունեն, որ սենց օդա փոխիչներ են, ունեն սառն էր գալի, ասեցի կամացածրել եմ, բայց կարող էլի, բայց երևի այդտեղից էլ էլի փոշու հատիկներ է գալիս, ի՞նչ է գալիս, չեմ կարող ասեմ։ Այսօր յուրօրինակ օր էր Մալիբուում։ Ինչ անեմ, ելն եմ գամ Մալիբու, ինչ անեմ, Վիվյան ջան, ես մի լավ ջիջիլ ես գցում, համոզված եմ, որ իսկականից էլ պետք է նայեմ տեսնեմ, բայց Մալիբուն իսկական շատ սիրուն տեղ է, շատ լավ տեղ է, արժի գնալ, արժի։ Լյանա ջան, բարևներ Գյումրիից, պաճիկներ ձեզ շատ եմ սիրում։ Մարին ջան, բարևներ բոլոր գյումրեցիներին, համով հոտով գյումրեցիներին հատուկ բարևներ։ Աննաս Family Vlogs, Աննաս, բարև, սիրուն ես։ Ստելան, Լյան ջան, ամուսինը տել թող միանա։ Ստել ջան, բաչեր միանա, կմիանա, գնացել է աշխատանքի, որ ասում է ով աշխատի, ով հանգստանա։ Խեղճ ամուսինը Սարավոտի ծիրիկուն աշխատում է, ես այո, սենց պարապությունից պարապ մարդ եմ, ասոր մեր տան պարապ մարդը ես եմ։ Շուշանիկ Մկրտչյան, բարևներ, բարև Շուշանիկ ջան, Լուսինեն, Ալեքսին ջեմ համբյուրներ, երբ դպրոցից բերես, ես տղա եմ ուզում ունենալ Ալեքսի նման, ոխ Լուս ջան, անպայման քո տեղը այսօր պաչիկներ կանեմ, գնաց դպրոց, շատ ուրախ էր դպրոցում, այսօր գիրքը պետք է տաներ, իր պայուսակը վերցրեց, գիրքը տարավ, ասում եմ ուզում ես գնաս, ասում է հա հա, ասում է բա կանֆետներ, այս ընթացքում ես իրան կանֆետներ չեմ տվել, ավելի ճիշտ տվել եմ այն վիտամինի տեսքով, որ վերցրել է վիտամին C-ն ու D-ն, այդ դրանցից եմ տալի, ասում է բա Peppa Pig-ը, ասում եմ չէ, դպրոց չես գնում, Peppa Pig չգա, Jessie-ն էլ գործից որ գալիս, ասում է բա ես ինձ կանֆետ բերել ես, ասում է չէ, դպրոց չես գնացել, հոլիդեյի ժամանակ կանֆետ չեն ուտում, այտենց իմ ես որ ասեց, հա, ասեց, ուրեմն լավա, որ գնամ դպրոց, պատվերներ է տվել, կոնֆետներ, կոնֆետ, հյութ, էլ ինչ ասեց, մի խոս Peppa Pig-ը պիտի տանեմ, մի հատ այն ժելե կոնֆետներից, սոկ պետք է տանեմ, այդ երեք բանն եմ տանում, մի խոսքով շատ երջանիկ էր, ասեց համի անգամից այդ դրան կբերես, գնաց դպրոց, կարոտում եմ, չնայած այդքան ժամանակն էլ այնքան կարճ է, որ դպրոցում լինում է, ես փորձում եմ հասցնեմ իմ գործերը, իմ գործերն էլ շատ է, գիտեք, այս խանութից են խանութ, այս խանութից են խանութ, դու նայում եմ, տեսնում եմ, որտեղ հարմար, ինչ կա, միտեղ ես լավը, միտեղ են լավը, տնտղում եմ լավ, գիտեք, գնում եմ ստեղ ընդեղ, ժամանակս անցնում է, գալիս եմ հազիվ, արդեն դում բերել ժամ, ընթրիկ, երևի բոլոր կանանց մոտ այդ նույն գործընթացն է։ Աղջիկներից մեկը հարցեր գրել, ես մի հատ առանձին էլ կպատասխանեմ, ուղղակի քան որ տեսա, եթե այստեղ է, ասեմ, հարցնում էր ֆիզկուլտուրայի դասերի մասին, ֆիզկուլտուրայի դասերը ուրեմն
psihometri, ոնց է կոչվում, psihometricite, ոնց որ psihometricite, հա, դա՞ց է կոչվում, փոքր վարժություններ են, որ ցատկում են, ոտքերի վարժություն են անում, դա՞ց ֆիզկուլտուրայի դաս ունեն, դա այդ տարիքի համար էդի է, այդ psiho, որովհետև Բելգիայում էլ նայում եմ, պարտադիր, ոնց որ քանի որ գրանցված է այնտեղ, այդ թե ինչն է բաց թողում, ինչ են անում, զուգահեռներ եմ անցկացնում ինքս ինձ եւ այլն, ու նմանատիպ բաներ են անում, օղակներ են դնում, ցատկում են, հետո էլ ինչ են անում, այդպես թե վարժություններ են անում, ու բայց մեծերի համար ֆիզկուլտուրայի դասընթացներ կան այս դպրոցում, այո, բացի դա նաև կան վճարովի դասերից հետո պարապմունքներ, կարան գնան պարի, բալետի դասեր ունեն, թատրոնի դասեր ունեն, լող ունեն, կարատե ունեն, տարբեր շատ լիքը սենց բաներ էին ուղարկել, ցուցակ էին ուղարկել, բայց իր տարիքի համար, 3 տարեկանների համար կոնկրետ ինչ-որ բան չէր, ոնց որ ամեն ինչից մի քիչ, տենց զբաղված պահելու համար, դրա համար գտա, որ ավելի լավ է, ինձ թվում է երկար կլինի տենց ու չարժի, որ իրան, ոնց որ դպրոցից հետո պետք է մնան, lunch time ունեն, այնտեղ ոնց որ ընդմիջում են անում, ովքեր որ մեծ են, կարող են գնան, քոնթին ունեն, ճաշարան ունեն, ճաշարանից գնեն, ինքը իրանք ինչ որ ուզում են, բայց եթե փոքր են, բնականաբար չեն կարող գնել, այ իրանց համար արդեն մամաները ուտելիք պետքա դնեն ու գնան այդ արդեն իրանց պարապմունքները, պարապմունքներից հետո կամ էլի մաման գնում է բերում է երեխուն, կամ ավտոբուսները արդեն այդ երկար մնացող երեխեքին կտանի էլի տներում, էդել իրանց դպրոցի ինֆորմացիան։ Օ, ես ինչքան հետ եմ մնացել, երեխեք։ Բարև Ռուս ջան։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Գլենդել շատ ցուրտ է, բարևներ լոսից։ Օ, Մադլեն ջան, չգիտեի որ Գլենդել ցուրտ է այս պահի դրությամբ։ Բարևներ։ Լոսի բոլոր հայերին։ Լան ջան, ինչ լավն ես, ինչ լավ արեցիր, որ լավ արեցիր։ Օ, շատ մերսի Ալ ջան, շատ մերսի, դու ես լավ, իմ սիրոն։ Լուսինե Գրիգորյան, հաճախ կանես լայվ։ Լուս ջան, կփորձեմ, բայց չեմ խոստանում, որովհետև լայվերը մտածում եի Ալեքսիս հետ անեի, ճիշտ ասած, ասում եի Իրիկունը, որ երբ որ գա դպրոցից այդ ժամանակ, ուղղակի գիտեմ, սենց միացրած ինքը չի թողի, հեռախոսում որ միացնում ենք, ասում է՝ «Տուր ես բռնեմ, տուր ես բռնեմ», տենց պետք է իր ձեռից մի մայր եւ որդի քաշենք, ես իմ կողմը, ինքը իր կողմը, արդյունքում լայվը չստացվեց, դրա համար ասեցի լավ, ոնց որ այս անգամ սենց կանենք։ Արմին ջան, բարև իմ սիրոն, բարև Լաննա ջան, ոնց ես, Արմինե, Լաննա ջան, ես էլ ասի բարև եմ, լավ, Ֆրեզնո, Կալիֆոռնիա, հիմա մեր մոտ ժամը night time 10:21, քեզ բարի։ Ա, Ֆրեզնոյում փաստորեն նույն ժամը 3:00-ն է, 10:20-ն է, Կալիֆոռնիայի ժամն է։ Օքեյ, Արմին ջան, ձեր մոտ էլ փաստորեն էլի, շուտ եք քնում դուք, տես ձեր քնելու ժամն է, թե դեռ դուք երկար մնացող հայերից եք, լաս այդ էլ տեսնեմ։ Յուզերյան, չկա, Շուշանիկ, բա Ամերիկա երբեք պլանավորում գաք, Լաննա, շատ ուրախ կլինեմ, հանդիպեմ ձեզ, Ալեքսին, շատ եմ սիրում։ Օ, Շուշանիկ ջան, լավ հարց ես տալիս, դեռ առայժմ չեմ իմանում, բայց ընդեղ էլ հարկավոր է գնալ, որովհետև Ջեսի ախպերը ընդեղ է ապրում, գիտեք, բայց գնալուց Տեքսաս, ինքն էլ իր եղբորը շատ կարոտել է, բնականաբար կցանկանա հանդիպել, բայց առայժմ չի ստացվում, ոնց որ այս երկրները մի քիչ շատ է էլի, ոնց որ պետք է համ Բելգիա, համ այստեղ, համ Հայաստան։ Անահիտ ջան, բարև Անահիտս, Ռուզաննան գրել է, բարև ձեզ, ձեզ նայում եմ Ղազախստանից, մեր մոտ ժամը 10:00։ Օ, Ղազախստանում էլ լավ ժամա, Ռուզաննա ջան, շատ շնորհակալ եմ, իմ ջերմ բարևները ձեզ, լիքը ջերմ պաչիկներ։ Մարինա, բարի լույս Լյան ջան, բարի լույս Մարին ջան, Շուշան Բալյանը, ես էլ եմ օգտագործում Zyrtec ալերգիայի համար, Լաննա ջան, միայն փորձեք քնելուց խմել, որովհետև քնեցնելու հատկություն ունի։ Հա, Շուշան ջան, ճիշտ ես ասում, քնելուց
Ой, ներողություն, քնելուց առաջ Ալեքսին էլ մի 10 օր նշանակել են, քնելուց առաջ այս անգամ ուզում որոշել եմ տամ, դե ինչ ասեմ, երևի որ այդքան ասում են, ասում է 10 օր քնելուց առաջ 5 մլի տուր, այսօր երկրորդ օրն է տվել եմ, երևի պետք է էլի, ինչքան էլ դեմ եմ գնում այդ բանին, որովհետև ինքը ալերգիկ չի, ալերգիա չունի երեխեն, բայց դե ամեն դեպքում որոշեցի այս անգամ այդ 10 օրվա պրոցեդուրան անեմ, տեսնեմ այս անգամ ինչ են ասելու, բայց ինձ թվում է ականջը կամ լողացնելուց ջուրեր լցվել կամ երեխեքից ինչ-որ մեկից վարակվել է, մի ականջներ, աջ ականջներ, շատ ուժեղ ցավում էր, բայց այդ ուրբաթորներ հիմա արդեն ամեն ինչ անցել է, ասում է այլ չի ցավում կամ քիչ է ցավում։ Արմին ջան, տեսնեմ ինչ ես գրել, հա Լյանա ջան, չէ, ես երկար եմ մնացողներից եմ Լյանա ջան, պաչիկներ Ալեքսին, անպայման պաչիկները կփոխանցեմ Արմին ջան, հա փաստորեն դու երկար ես մնում, օքեյ, ասը գրել է, բարև ձեզ Լյանա ջան, այստեղ տաք չէ, տաք չէ, այդտեղ, այդտեղ, հա, այստեղ, տաքը, ոնց ասեմ, օրինակ այսօր ժակետ էի հագել, հիմա քամիներ կան, ի տարբերություն Դուբայի, Դուբայում ավելի տաք է եղանակը, քան Աբուդաբիում, դրա համար Աբուդաբին մի քիչ իրանք ավելի շատ են սիրում, այստեղ ասում են քամի կա, օդ կա, ձմռանը, այս հունվար, փետրվար ամիսներին, տեսակ այն մի անգամ նույնիսկ բան էի հագել, կուրտկա էի հագել, այտենց ցուրտ արեց, բայց քամիներ են լինում, ժակետ այս սեզոնին հարկավոր է լինում, անընդհատ հանում ես, ցերեկը շոկ կարա լինի, որ քեզ թվա պլեչիկներով էլ կարաս դուրս գաս, բայց երեկոյա ժամերին ու առավոտվա ժամերին ժակետ է, հանես հագնես անընդհատ, այտենց է, բայց չի ասի ցուրտ է, բայց դե լրիվ շոքել չի, բայց ի տարբերություն Դուբայի, Դուբայում ավելի շոք է լինում, այնտեղ քամիներ քիչ են լինում։ Լյանջան ինչ լավ է միացած, ընկնում էր, հա էլի, շատ եմ սիրում, Անահի ջան, մենք էլ ենք քեզ շատ շատ սիրում, մեր սրտե քեզ պաչիկներ եմ ուղարկում, սիրուն ես, դուք շատ դրական մարդ եք, շատ, բայց շատ շնորհակալ եմ, անչափ, բարևներ Սառը Մոսկվայից, բարևներ Լուսինե ջան, հեսա շուտով ձեր մոտ էլ կտաքանա, ոչինչ, ամառը ոնց էլ, չլինի, ոնց էլ պտտվի, պտտվի, հեսա կգա ամառը, բարև, բարև, ողջույն, Անահիտ, Ղազար, Ղազանչյան, ջեմ բարևներ Երևանից, բարևներ Անահիտ ջան, Երևանում ոնց է եղանակ, այսօր մամայիս հետ խոսել եմ, բայց մոռացա հարցնեմ, եղանակը ոնց էր, տաք էր, ցուրտ էր, կներեք ինձ Լյան ջան, ես դուրս գամ, ջերմ համբյուրներ, Լուսինե ջան, ջերմ համբյուրներ, ձեզ հաճելի օր, լավ դրական օր եմ ցանկանում, ինչ ոնց որ նպատակ եք դրել այսօրվա համար, հասցնեք, անեք, լիքը լավ լավ բաներ, Նունեն, ձեզ շատ եմ սիրում, դուք շատ անկեղծ ու դրական եք, ու շնորհակալություն, որ Ալեքսին հայերեն այդպես լավ է հասկանում, իսկ ձեր մասնագիտության մասին կտվալ, եթե իհարկե ցանկանում եք, Նունե ջան, մասնագիտությամբ ավարտել եմ միջազգային իրավունքի, ոյ, մի րոպե մտքերս հավաքեմ էլի, շատ բան, ոնց որ մասնագիտական հարց տվեցիք, համալսարան, տտեսակ դիտական համալսարանի միջազգային հարաբերություններ ֆակուլտետը, աշխատել եմ 10 տարի, կադրերի բաժնում եմ աշխատել Հայաստանում, ոնց որ լավ տեղ-տեղին աշխատել եմ, Դուբայում էլ այս տարի շատ ցուրտ տարեց, ամբողջ դեկտեմբեր ամիսը անձրևեց, հո, ճիշտ Ամոնա ջան, նկատեցի, որ այս տարի էլ շատ անձրևներ եղավ ձեր մոտ Դուբայում, ի տարբերություն, որ մնացած ժամանակները ավելի բան է լինում, տաք է լինում, ինձ թվում է, գիտեք ինչ, եղանակները ընդհանուր գլոբալ փոփոխության է ենթարկվել, այդ երևի որ ինքնաթիռները քիչ էին բանանում, թռնում եւալին եւալեն, ինձ թվում է ընդհանուր եղանակային փոփոխություններ են տեղի ունեցել,
հիշեցիր ինձ, չէ՞։ Հա, Արմին ջան, քեզ ոնց չհիշեցի, իմ սիրուն։ Լանա ջան, ուրախ եմ լայվ տեսա, գիտես, որ միշտ հետևում եմ քեզ, շատ հաճախ չեմ գրում, բայց լայք միշտ դնում եմ։ Արմին ջան, քեզ հիշում եմ, գիտեմ մեր հաթարդ, մեր խոսակցությունը Instagram-ից, նենց որ լիքը պաչիկներ, ես բոլորիդ հիշում եմ, երեխեք, իմ ամենաառաջի հետևորդներից, ովքեր են միացել, ես շատ լավ հիշողություն ունեմ, իմ ջանոց ճշտագնումները չեմ հիշում, բայց աշխատանքի համար էլ, որ հարցրեցիք, բոլոր աշխատողների հեռախոսի ձեռի համարով, տան համարով, չգիտեմ, բոլոր հեռախոսի համարով, ամեն ինչով, սենց մենակ ասենք ասեն, այս ինչ մարդու հեռախոսի համարը, ես կարայի ասեի, տենց շատ լավ հիշողություն ունեմ, հիմի մի քիչ այդ հիշողությունը շատ չեմ օգտագործում, խանութում եմ, որ սենց ծրված մտնում եմ, նայում եմ խանութ, նորություններ եմ տեսնում, զարմանում եմ, բանեմանում, մոռանում եմ, բաներ կան, գլխիցս թռնում, այն չի համար եմ եկել ստեղ, բայց ընդհանուր առմամբ շատ լավ հիշողություն ունեմ, մարդկանց լավ հիշում եմ, ու կարամ առաջի խոսակցությունից, մինչև վերջին խոսակցությունից ես էլ զարմանում եմ, ասում եմ, դու էլ լավ հիշողություն ունես։ Բարևներ, Սառը Պիտիգորսկից, բարև Հրանուշ ջան, բարև, բարև, մի քիչ մեր այստեղի ջեր մարևից ուղարկեմ ձեզ, հուսամ կհասնի, չնայած այսօր մեր մոտ էլ արևը քծիբությունը անում, դուրս չի գալիս, չեմ կարա ասեմ, ինչի ասենց անում, Աննան Գրիգորյան գրել է, բարև Լաննա ջան, բարև Աննա ջան, Կարինա, Կարինանա գրել, ողջույն Լաննա ջան, պատահական միացա եւ շատ ուրախ եմ տեսնել քեզ, որտեղ է սիրունս, սիրուն ու խելացի Ալեքսը, Կարինա ջան, խելացի Ալեքսին ուղարկել ենք դպրոց, որ ավելի շատ խելացի անա, իմ սիրուն, շատ շնորհակալ եմ միանալու համար, ձեզ շատ սիրում եմ, նմանապես Արմինենա գրել, Գոհար Հովսեփյան, Գոհար ջան, լիքը սրտիկներ ձեզ բոլորի, երեխեք ջան, շատ սիրում եմ, Լյուդմիլա Միքայելյան, բարև Լաննա ջան, ես միշտ նայում եմ ձեր վլոգները, շատ եմ սիրում ձեր ընտանիքը, Ալեքսին պաչիկներ, անչափ շնորհակալ եմ Լյուդմիլա ջան, պաչիկները անպայման, այսօր գնամ դպրոցից, սենց լիքը գրկելու եմ ու ձեր բոլոր պաչիկները փոխանցեմ։ Նարը Մանթաշյան, բարև ձեզ Լաննա ջան, ես մի քանի ամիս է ինչ միացել եմ ձեր ալիքին, շատ լավ դրական մարդ եք ու ամեն անգամ սպասում եմ երբեք վլոգ գցելու, անչափ շնորհակալ եմ Նարա ջան, թե միանալու, թե ինձ ոնց որ պատյաշկա անելու համար, որովհետև ձեր մեկնաբանությունները, ձեր լայքերը, այդ ամեն ինչը ոնց որ ինձ թույլ է տալիս մտածել, որ հենց ընենց չեմ անում էլ, ուրեմն կարելի է շարունակել, ուրեմն հաճելի է ձեզ ևս, շատ ճիշտն ասած ապագայում, հիմա երբեմն գիտեմ շատ առօրյա եմ ներառում, կցանկանամ, որպեսզի ավելի ոնց որ դեպի ճամփորդական լինի, դեպի ինչ-որ շատ ավելի հետաքրքրանա, բայց ինձ դրա համար հարկավոր է, որպեսզի ալիքը աճի, ալիքը աճելու համար ոնց որ շատ մարդիկ հավաքվեն, շատ դիտումներ լինեն ու կարողանամ ավելի հետաքրքրացնեմ, այս պահետրությամբ փորձում եմ ինչքանով որ հնարավոր է, ցույց եմ տալիս եւ իմ առօրյան, դե այն ինչ որ արել եմ օրվա ընթացքում, դա եմ ցույց տալիս, եւ փորձում եմ, որպեսզի հետաքրքիր մի քիչ, ճիշտագները ես գուցե շատ եմ ասում, շատ եմ, բայց գները ասելը ոչ թե ասում եմ, որ վայ տեսեք ես ինչքանը, ցույց տալու ոչ մի բան չկա, ուղղակի նախ գները ասում եմ, եթե կան մարդիկ, ովքեր այստեղից են գնում, եթե ես գնացել եմ այսօր վիվա գնումներ եմ արել ու մարդ կա, որ տեսնում է ինչ եմ գնել, գինը ինչքան էր, գուցե իրան հետաքրքրի, որովհետև կան դիտորդներ, որ հենց այստեղից են նայում, ու ասի, օ, այս գինը ավելի հարմար էր, ոնց որ ինֆորմացիա եմ տրամադրում, կան մարդիկ, ովքեր նոր պետք է գան բնակվելու այստեղ, որը հաշվար կանում, որ այս ինչ կարի, ծախսերը արժի, չգիտեմ, աշխատավարձը արժի, այդքան չարժի, այդքան գնալ գալ, եւ այլն, եւ ընդհանուր փորձում եմ ինֆորմացիա տալ, նույնը նաեւ եթե ինչ-որ հետաքրքիր տեղ ենք գնում, սննդի մասին ինֆորմացիա, ասեք տեսնեմ ձեզ հետաքրքիր է թե չէ նմանատիպ իմ վիդեոները, էդ էլ ինձ էլ հետաքրքիր կլինի իմանամ,
Մայրեն գրելա Բարեբլանա ջան, մենք քեզ հետևում ենք Հայաստանից, Ճամբարակից, ամբողջ ընտանիքով ու շատ ենք սիրում ձեր ընտանիքը, հատկապես Ալեքսին, ես թորնիկ չունեմ ու շատ կուզեմ քո Ալեքսի նման խելացի ու սիրուն թորնիկ ունենամ։ Մայրեն ջան, անպայման կունենաք նման թորնիկ, թորնիկները բոլորը եւ տատիկների, պապիկների ամենա լավ ընկերներն են։ Դուք էլ անպայման կունենաք, Ալեքսին անպայման իմ ողջունները կփոխանցեմ, մի հատ էլ պաչիկներ կուղարկեմ ձեր կողմից ու նաև անչափ շնորհակալ եմ ձեզ, էլի ինձ աջակցելու համար, բառն եմ մոռացել այ լեզուն, մեկ-մեկ ես, մեկ-մեկ չէ, շատ հաճախ երեխեք օրվա ընթացքում, որովհետև մի նախադասությունը իմ մոտ գալիս է տարբեր լեզուներով, հիմա քանի որ էլի հիմա անգլերեն ու հայերենն է շատ, ոնց որ բան եմ անում, բայց նաև նամանավանդ երբ որ Բելգիայում եմ լինում, բառերը իմ մոտ մի նախադասությունը մի վայրկյանում կազմվում է երեք լեզվով, որովհետև փորձում եմ պայտակ մոռանում եմ այս մարդը հայերեն էր խոսում, ֆրանսերեն էր խոսում, ինչ լեզվով է իր հետ խոսում ու այտենց մի քիչ սխալներ եմ անում։ Նանա ջան, կներես, դու զգամ Ալեքսիս պինդ պաչիկ կանես։ Շուշանիկ ջան, դուրս արի, քեզ լիքը պաչիկներ, շատ շնորհակալ եմ, որ միացար, Ալեքսին էլ պաչիկները կփոխանցնեմ, շնորհակալություն շատ պատասխանի համար, մեզ մոտ էջ միացնում արևոտ, բայց ցուրտ է, չնայած վերջերս Սևանավանք գնալուց հետո էլ էջ միացնի ցրտից չեմ բողոքում, պատկերացնում եմ, շատ ցուրտը լավ չեկի, խոստովանենք, որ տաքը ամենալավն է, այս երկիրը մենք շատ սիրում ենք հենց այս եղանակի համար, երբեք օգոստոս ամսին էլ, որ ստեղ սենց շոք է, այն շոքին դուրս ես գալիս, սենց թրջված ներս ես գալիս, չենք բողոքում, ավելի լավ է քան ցուրտը, մենք էլ տենց ենք, էլի չեմ իմանում, դիտում ենք ձեր տեսանյութերը, շատ օրինակելի ընտանիքիք, բայց հիմնականում Ալեքսին ենք շատ սիրում։ Մշեցի ջան, շատ շնորհակալություն, որ նայում եք, Ալեքսը մի ուրիշ, հա, բանա, այդ ինչ ասեմ, ինչ պետք է ասեի, մոռացա, մի հատ էլ կարդամ, օրինակելի ընտանիքիք, հա, բայց դուք Ալեքսին ավելի շատ եք սիրում, չեմ նեղում այդ մտքից, շատ շնորհակալ եմ Մշեցի ջան, ինչ եք տենց չպչպացնում, պաչելուց մեկս շատ բարձր ես խոսում, բայմելն է ջան, որ չպչպացնում եմ, որովհետև ուզում եմ երևի կոֆես խմեմ, սենց չպչպացնում եմ, հա, պաչելուց, պաչելու ջիգարով եմ պաչում, էլի մելն է ջան, ոնց ասեմ, մեկ էլ շատ բարձր եմ խոսում, որ լսվի, որովհետև հեռախոսը սենց ինձանից մի քիչ լավ հեռու է դրած, ու մտածում եմ կարող է, որ կամաց խոսամ, լավ չլսվի, դրա համար մելն է ջան ներող գտնվի, երևի դուք ձեր հեռախոսը մի քիչ հեռու դնեք։ Աբուլ, դուք շատ դրական մարդ եք, Լան ջան, սիրում ենք ձեր ընտանիքին, շատ անչափ շնորհակալ եմ Աբուլ ջան, հուսանք մի օր Ալեքսն էլ ներկա կլինի այս ուղիղ եթերին, առողջ եղեք։ Հա, Կարինե ջան, անպայման ես էլ եմ հուսով, ուզում եմ անպայման իրա հետ էլ անեմ, ուղղակի կարողա սկսենք ու մի 5 րոպե անոց լինի, դա հնարավոր է, բայց ինձ շատ հետաքրքիր է իրա ռեակցիան, անպայման իրա հետ շատ մոտ օրերս չէ, մի որ ժամանակ հետո երևի թե տեսնեմ, երբ հարմար կլինի իրա հետ անպայման կանենք։ Հրանուշը, ինչքան բարի ու պարզ մարդ ես, Լիանա ջան, անչափ շնորհակալ եմ, Հրանուշ ջան, փաստորեն ձեր խմբում էլի իմ անուն ազգանունով մարդ կա, հա, Լուսինե ջան, Լուսինե շատ սիրուն անուն է, դե Գրիգորյանն էլ մեր հայկական ազգանունները ոնց որ կրկնվող ազգանուններ են, ես էլ շատ ուրախ եմ, որ այ երկուսով որ մոտ լինեք, ես կկանգնեի ձեր մեջտեղը, որպեսի երազանք պահեի, ասում են, չնայած հիմա էլ ուշ չի, կարելի է երկուսդ էլ գծի մեջ է, կարելի է երազանք պահեմ, պահեցի, ու որ կատարվի։ Ողջույն Լան ջան, ողջույն Համով Խոհանոց ջան, Ռուզանան գրել է, բարև Լիանա ջան, շատ եմ ուշացել, չէ Ռուզանա ջան, ընդհանրապես չես ուշացել, նոր ենք սկսել,
Ինչքան ժամանակ է սկսել ենք երեխեք, ստեղ ասում են 39 րոպե։ Ամեն ինչն էլ որ նկարում եք, Լեան ջան, շատ հաճույքով եմ նայում։ Շատ շնորհակալ եմ Մայնե ջան, անպայման կփորձեմ, որպեսզի ավելի հետաքրքրացնեմ Ալիքը։ Բարև Սյուզաննա ջան, Ալեքս լիք, դու բաճկներ, դու հրաշք ընտանիք եք, հնարավոր է ուղիղ եթերներ հաճախ արեք։ Բարև Ռուզաննա ջան, կփորձենք անպայման ուղիղ եթերներ անել։ Իմ կողմից էլ լիքը Ալեքսին, ճիշտ ասած ուղիղ եթերները ես նախընտրում էի, երբ այտենց մտածում էի, այտենց երևի թե ավելի ճիշտ է, բայց երևի թե դուք ավելի ճիշտ գիտեք, քան որ շատ եք ասում ավելի, մարդիկ ավելի շատ են ասում ուղիղ եթերների համար, մտածում եմ երևի ուղիղ եթերներ հարկավոր է անել, ինչ որ մի հետաքրքիր տեղում ես, այտենց միացնես, որ օրինակ կարծեմ վերջին անգամը որ արել եմ, այդ Disneyland-ում էի, իրանց պարադներ ու այդ ընթացքում միացա հենց պարադի ժամանակ, այտենց դրա համար շատ չեմ կենտրոնացել ուղիղ եթերի այդ մտքի վրա, լավ գաղափարա, երևի թե կարելի է ավելի հաճախ անել, շատ մերսի երեխեք ջան, իմ կողմից է լիքը պաչիկներ, լիքը պաչիկներ ալ ջան, անպայման կփոխանցեմ պաչիկները, լույս ջան, ողջույն, բարի լույս, ռդեից, ճպճպացրեցի էլի, դե տենց եմ պաչմա երեխիք, ինչ ասեմ, Կարինա Կարնադե, ձեզ բարի եթեր, ես էլ վազեմ աշխատանքի, քեզ հաճելի օր Կարինա ջան, շատ շնորհակալություն, օրդ լավ անցնի իմ սիրուն, Լուիզը գրել է, Լեան ջան, այնքան եմ զարմանում, որ Ալեքսամով բլբլոցի ոնց ես հասկանում։ Ա, Լուիզ ջան, երևի բոլոր մամաները հասկանում են իրանց բալիկներին, ինձ թվում է, չգիտեմ, բայց իմ համար այնքան պարզ է ասում ամեն ինչ, կարո ամբողջը որ միասին ենք, այտենց արդեն հասկացել եմ իրալեզուն, բայց ինձ թվում է արդեն հիմա լավ սկսել է բացվել, նախադասություններ ասել, մեկ-մեկ խառնում է լեզուները, ինչ որ բարեր հայերեն է ասում, բարեր կա, որ անգլերեն, ֆրանսերեն է հիմա ասում, հուսամ, որ շուտով կը արդեն նորմալ կսկսի բլբլացնել, բայց շատ է բլբլացնում, ունենց ես էլ սիրում եմ իրան բլբլացնել, ողջույն Լիանա ջան, շատ հետաքրքիր է ձեզ նայել է, ես ամեն օր հետևում եմ ձեզ, շնորհակալ եմ շատ Լիանա ջան, ո, Լիանա ջան իմ անունից ունեք, ոնց էին ասում, բաներին, չէ ասում, սենց, հայկական ժողովրդական բան կար, որ երկու մարդ նույն անուն, այդ չեմ հիշում հիմա, բայց տենց մեծերը մի հատ բան էին, ադաջ, իմ ադաջնա, տենց ինչ-որ բան կար, չէ ասում էին, Գոհար Հովսեփյան, Լիանա ջան, բարևներ, պաչիկներ, Գյումրիից, ողջույն, ողջույն Գոհար ջան, շատ շնորհակալ եմ ողջույնների համար, բարևներ բոլոր գյումրեցիներին, Հասմիկն է գրել, Լիանա ջան, դու շատ լավ մարդ ես, միշտ լինես գնահատված և սիրված, անչափ շնորհակալ եմ Հասմիկ ջան, Գայանեն գրել է, Լիանա ջան, ես քեզ հետևում եմ Կալիֆորնիայից, շատ եմ հավանում ձեր ընտանիքը, անչափ շնորհակալ եմ Գայանե ջան, ողջույն Կալիֆորնիայի բոլոր հայերին, աչքներ, բարի լույս Լիան ջան, բարի օր բոլորին, պաչիկներ Ալեքսին, բարի օր Էմա ջան, շատ շնորհակալ եմ, անս քեզ էլ լիքը սրտիկներ եմ ուղարկում, իմ սիրուն ու թիթիզ Լիանա ջան, բարև դու շատ դրական աղջիկ ես, գրել էր Աննան, շատ շատ մերսի Աննա ջան, անչափ շնորհակալ եմ, երեխեք այնքան շնորհակալ, գոհ շնորհակալ եմ ձեզ ձեր բարի մեկնաբանությունների համար, ինչ ասեմ, ես էլ չէի սպասում, սենց լիքը բաներ, ամաչ եմ ես քան առավոտ շուտ, Հայաստանում վերջին անգամ երբ եմ եղել Շուշաննա ջան, այս տարի ձմռանը, նոր տարուն, եթե չեք նայել, թե ինչպես հասանք մենք Երևանից այստեղ գիշերը ժամը 12:00-ին, իսկ մինչև այդ Հայաստանում էինք, նայեք շատ շատ բանը, ինչ ասեմ, հիշողություններով լի բան ենք ունենալու, մեր ամբողջ կյանքում հիշելու ենք այս տարվա նոր տարին, դեկտեմբերի 31-ին, հա, ինչ էր, բարի լույս Լիանա ջան, բարի լույս Նելի ջան, լույսը շատ ժամանակ գրառումներս չի երևում, բայց իմացի լան միշտ հետևում եմ,
Գնահատում եմ Լուիս ջան, գիտեմ, ես էլ շատ-շատ ժամանակ նկատում եմ, որ նաև լայքերը տեսնում եմ, որ ենթադրենք 60 հատ լայքեր, մեկը տեսնում եմ միջավ 58 հատ լայք, կամ չգիտեմ, ավելանում ապակասում կոմենտները տեսնում եմ, որ հեռախոսի վրա սենց ինչ-որ բացում է, ուզում եմ պատասխանեմ ես այդ կոմենտին ու չեմ կարող պատասխանեմ, չի բերում, բայց կան կոմենտներ, YouTube-ը ունի սենց ինչ-որ մի հատ ավտոմատ ծրագիր, գտնում է, որ իրան թվում է, որ նամանավանդ մենք քան որ գրում ենք անգլերեն տառերով հայերեն, ինքը չի հասկանում այդ ինչ բառեր, ու ինքը այդ բլոկները այդ որ ընդունում է, որ գուցե այդ ինչ որ վիրավորանքեր վատ մեկնաբանություններ, ինքը այդ դրանք հանում է, պահում է, վերանայում է, հետո նորից բացում է, համար մեկի կտեսնեք, ենթադրենք մի տարի առաջ ինչ-որ մեկնաբանություն եք գրում, ես մի տարի հետո նոր պատասխանում եմ, այդ մոտ ոնց որ ուշ է եկել, ուշ է ցույց տվել, այդ YouTube-ը պահել է, նայել է ու մեզ ոնց որ նոր տեղ է հասցնում։ Վայ չեմ նայել, կնայեմ մեծ հաճույքով։ Նայեք Շուշանա ջան, ամեն տարի լինում ենք, ոնց է ստացվել, որ Հայաստան վերջերս գնում ենք ձմրանը, բայց ամեն տարի ասում ենք վերջ, այլ ձմրանը չենք գալու ենք ամռանը, բայց ծիրան ուտելու, շատ եմ ուզում գնամ Հայաստան այդ սեզոնին ծիրան ուտելու, մեկ էլ ինչ եմ ուզում, երեխեք սենց լավ մեծ ախորժակով թուզ եմ ես շատ սիրում, ուզում եմ թուզ եկել ուտեմ, բայց դե այդ սեզոնները չգիտեմ կհարմարացնեմ, թե չեմ հարմարացնի, բայց անպայման ծիրանի սեզոնին ուզում եմ գնամ։ Եվ որ ասում աստված առաջ, մենք պլանավորում ենք, բայց աստված ինքը մի պրիտպալագայան բող ռասպալագայ է, այդ ասացվածքը շատ ճիշտ այնց թվում է ու ստացվում անենց, ոնց որ ստացվում է, ու մենք էլ գողու շնորակալ ենք ամեն ինչի համար, բարի օր, սիրելի Լյաննա, բարև Անջելա ջան, Լուիզա Անուշս, դուրս եմ գալիս, ձեզ բարի եթեր, շնորհակալ եմ շատ Լուիզ ջան, որ միացար, բարի եթեր, շնորհակալ եմ, այդքանը, քեզ քո գործերին հաջողություն Լուիզ ջան, լիքը պաչիկներ, Կարասա գրել, բարևներ, ջեմ, սիրելի, Լյան ջան, Ալեքսին ջեմ, պաչիկներ, անչափ ուրախ եմ քեզ տեսնել, բարի Լուիս Կարա ջան, շատ շնորհակալ եմ քո ջեմ տակ մեկնաբանությունների համար, ինձ միշտ ժպիտ հաճույք է պատճառում, Ալեքսի պաչիկները անպայման կփոխանցեմ, Նելինա գրել, Նել ջան, ողջույններս Լյան ջան, Լաս Վեգասից շատ սիրում ենք ձեր ընտանիքը, բարև Լաս Վեգաս, ուսամ մի օր կգամ Լաս Վեգաս, ու մեկ էլ տեսար պատահաբար ձեզ էլ կտեսնենք, բայց անպայման ուզում եմ Լաս Վեգաս գամ, տեսնենք, Մագա ջան, բարի Լուիս Լյաննա ջան, ինչ լավա, որ ուղիղ եթեր եք անում, բարի Լուիս Մագա ջան, շատ շնորհակալ եմ, կարող եք ձեր բոլոր հարցերը ուղել, սենց երեկո կարծում եմ ավելի հեշտ կլինի, ցանկացած հարցի շուրջ ինչի, չգիտեմ, որ մտքներով տանցնում ա, գուցե չեք մտածում այդ պայտակ գրեք կամ չգիտեմ այդ վլոգին համապատասխան չի լինում կամ ինչ-որ բան, անպայման կպատասխանեմ, բարի Լուիս Լյան ջան, բարի օր, բարի Լուիս Հասմիկս, շատ շուտվանց քեզ այնց մեկնաբանություն չէի տեսել, բարի Լուիս Անուշս, Այդանա գրել, Լյան ջան, բարի Լուիս, ես ինչ եմ բաց թողել, Այդ ջան, բարի Լուիս սիրունս, բաց չես թողել, Այդան շատ սիրուն, խոհանոցային ալիք ունի եւս, եփում թափում է, Այդ ջան, ողջույններս բոլոր Վանաձորի ժողովրդին, չի թափում ինքը, ներող եմ, եղեք տենց խոսք կա, չէ եփել թափել, չէ ինքը համով բաներ է պատրաստում, Ռուզաննա Ղազարյան, Լյանս բարև ձեզ, բարև Ռուզաննա ջան, Նարնեն Գրիգորյան, բարև Լյաննա ջան, իմ տեղ Ալեքսին մի լավ կպաչես, անպայման կպաչեմ Նարնեն ջան, բարև սիրելիս, ողջույն Լուիզը, մոռացա ասեմ, բոլորիդ բարի օր եմ ցանկանում, առազատ դարձած Անուշներ, Լուիզես բոլորիդ ողջույններ ուղարկում բոլոր այս պահին մասնակիցներին, երեխեք ջան, Լուիզը մեր հետևորդներից է, միշտ նայում ա մեզ, լավ ջերմ մեկնաբանություններ ա գրում, բոլորիդ էլ բարևում ա,
Սոնա Գորգմազյան, բարև Լյան ջան, ուղղակի հրաշալի ընտանիք ունես, հաճույք եմ ստանում ձեզ դիտելու։ Սոնա ջան, անչափ, անչափ, ամբողջ սրտով շնորհակալություն եմ հայտնում երեխեք բոլորիդ նման լավ բարի մեկնաբանությունների համար, շատ շնորհակալ ենք։ Ձեզն էլ, իր ափսոս տեղ չի ինքն էլ իր շնորհակալությունը ձեզ մի օր ուղի եթեր կանենք ու տենց ինքն էլ կասի, թե ինչքան է ձեզ սիրում, սիրուններ ջան։ Բարի լույս, բարի օր սիրելներս, Լիանս, ոնց եք, բարի լույս Նարինել ջան, լավ ենք Անուշս, ինչպես տեսնում եք, այսօր ուղիղ եթեր ենք արել, ոնց ես սիրունս և Մադլենի, բարևը չտեսար, վախ Մադլենս, ես ոնց քո բաց եմ թողել, տեսնես էլ ինչ եմ բաց թողել, չեմ տեսել, Մադլենս, քեզ քարոտել եմ շատ, չնայած Instagram-ով հետևում եմ անպայման, շատ սիրում եմ քեզ։ Շուշան, Գրիգորյան, ձեր ծնողները դրական ընդունեցին այլազգի ամուսին ունենալու փաստը։ Շուշան ջան, ինձ թվում է իմ ընտանիքի անդամները շատ երջանիկ են այս բանին, որ ունեն նման փեսա, որովհետև շատ լավ իրանց աղջկան նայում է, հոգ է տանում իր մասին, իսկ ազգությունը ինձ թվում է կապ չունի, եթե սկիզբն եք հարցնում, եթե ասենք երբոր իմացան, որ օյ օտար ազգի է, ջեսին իրանք մինչև այդ մեր ամուսնանալու այդ պահը եկավ, երբ որ իրանք ջեսին շատ լավ որպես մարդ, իրա մարդ տեսակը հոյակապ ինքը անձնավորություն է, իրան չսիրել անհնար է, իրա գիտելիքները, իրա ամեն ինչը, հիմա օրինակ ոնց ասեմ, հիմա լավ է, որ ինչ-որ հայ տղամարդ լինի, ով չգիտեմ, այլ ազգությունը կապ չունի, դու մարդու տեսակը կապ ունի, թե մարդը ինչքան կարդացած է, ինչքան գրագետ է, ինչքան դու երբ որ ամուսնանում ես, չես, ոնց ասեմ, մենք երկուսս քրիստոնյաներ ենք, իմ համար շատ կարևոր էր, որ ինքը քրիստոնյա է, չգիտեմ, տարբեր հարցեր կան, բայց այլ ազգի լինելը տենց ծնողներիս համար ինքը որպես մարդ չես կարող չտեսնել, որ այդ մարդը հիանալի անձնավորություն է, էլի, մի քիչ բառերով հիմի, ոնց որ չես սպասում այդ հարցին, որ ավելի երկար բացատրեմ, բայց ինձ թվում է հասկացաք, ըմբռնեցիք, իսկ թե հիմա կարող է հայ լինի ամուսինը ու շատ վատ վերաբերվի քո աղջկան, քո, չգիտեմ, կան չէ հայեր, որոնք ամուսնանում են, ամուսնալուծվում են, որովհետև, չգիտեմ, ամուսինը լավ բաներ չեր անում, ասենք, թե կան չէ տենց բաներ, դրա համար կարևորը, որ հանցագործ չի, ոնց ասեմ, նարկաման չի, վատ բաներ չի անում, մարդը ինտելիգենտ, խելացի, կրթված, զարգացած անձնավորություն է։ Լանան ջան, ես բոլոր նայում եմ, բայց չեմ գրում, հասկացա, Հասմիկ ջան, գիտեմ, ես համոզված եմ դրա համար, ուղղակի ես կարոտել եք, ես սիրում եմ, քեզ առանցնակի պաչիկներ եմ ուզում ասեմ, այդ ու այն մարդկանցից ես, ովքեր որ առաջին սենց մեջտեղներում ես միացել ու ինձ միշտ պատերժկա ես արել, դրա համար ես ասում եմ, չէ, ես բոլորիդ հիշում եմ հատ առ հատ, ողջույն Նարին ջան, Հասմիկը, հիանում եմ ձեր մարդ տեսակով, Լյան ջան, օրինակելի տանտիկին, անչափ շնորհակալ եմ Հասմիկ ջան, Լյան ջան, այ մի հարց ծագեց ինձ մոտ նոր, որտեղ կուզեիր ապրել արտերկրում, որտեղ էր ավելի հաճելի, Կարա ջան, ուրեմն, սենց ասեմ, արդեն կարոտել ենք Բելգիան, Բելգիային մենք սովորել ենք, եթե հիշում եք ճամփորդություն արեցինք, մտածում ենք, չգիտեմ, Պորտուգալիայում ապրել, Իսպանիայում ապրել, ու հիմա էլ էլի հարցա, որովհետև ես տնտեսական վիճակը որտեղ ապրես, որ լավ ապրես, եղանակը լավը լինի, բարենպաստ լինի, եւ այլն, եւ այլն, այստեղ շատ ենք սիրում եղանակային առումով, դե երբ որ էլ ինչն ենք այստեղ շատ սիրում, ամեն ինչ կա, բայց կոնկրետ ես երևի թե միշտ ապրել չէի ուզի, ամեն դեպքում կուզենամ, որ իմ երեխան երևի թե ապրի, որտեղ ապրի,
Երևի Բելգիայում, այս պայդրությամբ Բելգիան երևի թե գտնում է Իսպանիայում մի քիչ դժվար էր, Պորտուգալիան էլ այդքան շատ, Պորտուգալիան շատ-շատ սիրուն էր, մարդկանց հետ մի քիչ դժվար էր, Բելգիայի մարդիկ շատ դու քեզ օտար չես համարում, այստեղ դու միշտ օտարերկրացի ես, այստեղ դու չես կարող հավեր ապրել, այստեղ շատ լավ է, եթե ապրեմ 10 տարի էլ կարող եմ ապրել, միշտ ասել եմ աշխատավարձի, եթե աշխատանքդ բարձր է, բայց ես միշտ այդ գիտակցումը ունեմ, որ ես այստեղ հյուր եմ. Շատ հարցերում դու ես ինձ չեմ զգում այստեղ ամբողջությամբ ապրելով, ամբողջ կյանքը ապրել այստեղ, բայց շատ սիրուն է, շատ սիրուն բաներ ունեն, ամեն ինչ կա, չգիտեմ, որ մտածում ես, բայց դե լավ է ապրելու համար, բայց եթե միշտ երևի թե լավ աշխատանք ունենաս, եթե լավ աշխատանք չունենաս, այսինքն լինես տենց միջին կարգի չկարողանաս ամեն ինչ քեզ թույլ տալ, բան արդեն ինձ թվում է դժվար կլինի, չեմ կարծում, որ այստեղ, բայց եթե լավ աշխատանք ունես, տենց կարաս ամեն ինչ անես, բան այստեղ ոնց որ ամեն ինչ անելու հնարավորություն է, այնտեղ բաներ կա, որ դու Բելգիայում չես կարա, տենց քեզ շատ թույլ տաս, այստեղ ճոխությունները շատ է, բայց որպեսզի քեզ թույլ տաս այդ ճոխությունները, պետք է լավ աշխատավարձ ունենաս, կարողանաս քեզ թույլ տաս, որովհետև ամեն ինչ թանկ է, էդի է, իսկ Բելգիայում, երևի թե Բելգիայում, Ամերիկան հենց չգիտե, ուղղակի այնքան շատ բաներ է փոխվում, որ մարդ չի իմանում, նի զնայում, դարագի մայի, նի զնայում, պիտի մինչև օրական բաներ է փոխվում, ես հեռախոսներով ուտում եմ խնդրում, եթե ձեր մոտ մի հատ դոմ փեղավ, որովհետև իմ հեռախոսը ընկավ, մեծ սիրով Լանջան, հուսամ, որ մի օր կհանդիպենք Վեգասում, Ալեքսին լիքը պաչիկնել, Նել ջան, փոխադարձ Անուշս, փոխադարձ Մադլեն ջան, Ալեքսը որտեղ է, լիքը պաչիկնել, Ալեքսը դպրոցում է, Նարին ջան, գնացել է դպրոց, կոնֆետները պատվիրել է, գնացել է դպրոց, Ռոզաննան է գրել, Լանջան, սուրճը դնում և սկսում եմ վլոգները ձեր նայել, այնքան կիրթ գրագետ հայ բազմակողմանի զարգացած Ենքան եմ սիրել ձեզ, չնայած էկրանից այս կողմ եմ ճանաչում, կուզեի ձեզ պես ընկերուհի, բայ Ռուզաննա ջան, անչափ շնորհակալ եմ, անչափ զգացված եմ, ես էլ շատ ընկերներ, ինչպես տեսնում եք, չունեմ, որովհետև դե անթատ մի տեղում չեմ, ընկերներ ունեմ, մի քան ընկերներ ունեմ Բելգիայում, բայց մեծ հաճիքով կուզենամ շատ ընկերներ ունենամ, ոչ միայն վիրտուալ նկատի ունեմ, բարևներ Գորիսից, բարև Ժաննա ջան, Ալեքսին պաչիկները, անպայման Ռոզաննա ջան պաչիկները կփոխանցեմ, շատ զգացված էի միջալոց, ես էլ անթատ կուզենամ, որ ձեզ նման լավ ընկեր ունենամ, մեր պեսան շատ լավնա, մենք էլ ենք հասցրել ճանաչել, մեր Սինարն է ջան, մեր Հայաստանը լավնա, այո Հայաստանը լավնա, իմ ջալոց Հայաստանը ենքան լավ բաներ ունի, այս ամեն ինչ է, այս խաղեր, մավերղեր, չգիտեմ, ամեն ինչ կա ու գնային առումով, եթե նայում ես, ենտեղ ենքան մաչելի, չնայած եթե համեմատում ես էլ ընտեղի աշխատավարձը, բայց Հայաստանում էլ եթե խելացի ես ու կարողանում ես լավ աշխատանք գտնել, էլի բարձր աշխատավարձեր կան Հայաստանում ու դրսում ապրելը շատ թանկ է, շատ բաներ չես կարողանում քո երեխուն անել կամ որ անում ես, ոնց որ դժվարությունները շատ են, այնտեղ ավելի օրինակ ձմեր պապիկին կարող ես տեսնել, չգիտեմ, Բելգիայի երեխեքը տենց չեն կարող, չես կարող, կա օր, որ տանում են ընդհանուր մոլում, ձմեր պապիկը գալիս է, բայց այդպես բաները, որ տանես առանձին, բաներ շատ ավելի թանկ են, ծառայությունները, կարուսելները, չնայած այստեղ էլ շատ թանկ, երեխեքին
չգիտեմ, դժվար է, էլի, կյանքը ընդհանուր առմամբ դժվարանում է, բայց Հայաստանում շատ ամեն ինչ կա Հայաստանում, Հայաստանում սպասարկումը շատ լավն է, սրճարաններում, չգիտեմ, ամեն տեղ սպասարկումը, հիանալի սպասարկում ունեն, համով են պատրաստում, դե շտվանց չեմ եղել, բայց դե ամեն դեպքում հիմնականը լավն է եղել, չեմ հիշում ինչ-որ վատ բան, բայց դրսում այդ ամեն ինչը շատ ավելի թանկ է, ապրելը տան վարձ, ստեղ դպրոցի վարձը չեմ խոսում, այս ստեղ դպրոցի վարձը որ ահավոր է, չնայած մենք չենք վճարում, բայց այ հարցը, երբ որ ասում եմ, որ այդտեղ ապրելը, բայց եթե մտածում ես, օրինակ բժշկի այցելության համար 50 դիրհամ արժի, անկախ բանը փակելուց, ապահովագրությունը փակելուց, 50 դիրհամ վճարում ես, ուղղակի այցի համար, դեղերն էլ ոչ բոլորն է փակվում, չգիտեմ, ամեն ինչ չի էլի, որ այդտեղ փակվում է, տարբերություն այլ երկրների, ուղղակի Հայաստանը, չգիտեմ, աշխատանքը, լա հարկավոր է երևի աշխատատեղեր եթե լինեն, շատ ավելի լավ է, ու դեռ շատ այդպես վատ բաներ էլ չկան, էլի, ոնց ասեմ, կողքը, եթե երեխա ես մեծացնում, երևի թե ապահով երկիր է, ես միշտ ասում եմ, այդ տարբերակներ ենք մտածում, որ իսկ գուցե Հայաստանում ապրենք, Հայաստանի ձմեռը ուղղակի չի սիրում, ամառը ասում է, արի գնանք ապրենք, համաձայնա ձմեռը, որ լավ ցուրտ է անում, ինքը մրցկան է, մենակ այդ բանն է մեզ հետ պահում է դրանից։ Որտեղ եմ բաց թողել երեխեք, մեր Հայաստանը լավն է, մերսի լանջան, ես էլ ձեզ եմ սիրում, ձեր ընտանիքը Պուճուր Ալեքսին, ջեսի Մարտեսակը, Աստված օրհնի ձեր տունը, անչափ շնորհակալ եմ Հասմիկ ջան, Աննան, բարև լանջան, Ալեքսին պաչիկներ Լոս Անջելեսից, անպայման կփոխանցեմ անջան պաչիկները, ես էլ քեզ եմ պաչիկներ ուղարկում, Ալեքսի գաղտնի եթեր ես անում, հեսա կգա կասի քեզ, որ տանը չեմ եղել դու, այդի հաստատ կասի հեսա, որ եկավ տեսա, պետք ասի դու ես ինչ ես արել առանց ինձ, միացի հետաքրքիր կլինի, բլբլոցը լսել, անպայման այդ ջան, անպայման կմիանցնեմ, լանջան կներեք հարցիս համար, եթե չեք ուզի մի պատասխանեք, ջեսը մինչ ձեր հետ ամուսնանալու ունեցել է ընտանիք, երեխաներ, հետաքրքիր իմանալ, Ալեքսը ունի պապայի կողմից քույր եղբայր, Ռուզաննա ջան, այո, ջեսը ամուսնացած եղել է, իր նախկին կինը եղել է Բելգիայի, իրանք ամուսնալուծվել են էդի մի քիչ դժվար հարց եք ասում, երբ են ամուսնալուծվել, մի խոսքով շատ տարիներ առաջ, Ալեքսս ունի քույր ու եղբայր, շատ կապված են իրար հետ, անպայման իրար գնում են, իրար շատ սիրում են, երբ որ Բելգիայում ենք լինում, իրար հանդիպում ենք, ունեմ տեսանյութ, ոնց էր կոչվում է տեսանյութը, Էլիզին հյուրենք գնացել, մի խոսքով իրանց տուն, եթե չեմ սխալվում, դա բանի տոնն էր, Thanksgiving գովասանքի օրը իրանց հյուրենք գնացել ու կարող եք տեսնել, Ջուլյանի հետ դեռ չունեմ ոչ մի տեսանյութ, բայց անպայման եթե ինքը հիմա Շվեյցարիայում է ապրում, դրա համար չենք տեսել, մենք էլ այստեղ ենք, հուսամ կհասցնեն, այստեղ եղել են իրանք, դրա համար հիմա չեն գալ, ոնց որ այս երկրում եղել են, դրա համար աշխատում են ու այս պահին չեն, ոնց որ ստեղ չեն էլի, ամեն մեկը իրա մեծ են, երեխեքը մեծ են, էլի Ջուլյանը Շվեյցարիայում է ապրում, Էլիզը Բելգիայում է ապրում, մի խոսքով տեսանյութ կարող եք տեսնել, Էլիզին էլ ճանաչել, որտեղ էր էլ երեխեք, որ հարցներ, լանջան այդ քաղցրին, այդ համովին լիքը պաչիկներ կանես, մինչև իրար կտեսնենք ու կճանաչենք, անպայման Անահիտ ջան, մյուս անգամ Հայաստան գալուց ես անգամ Հայաստանում էի ու տեսականթատ հիվանդ էինք, հիվանդ ժամանակ ոչ մեկին չենք հանդիպում, գիտեք, որ հանկարծ այնքան անդուր հիվանդություն էր, չանցավը տենցել եք անկստեղ երկար, բարակ, բարև Արմին ջան, երեխեք Արմինեն Դավիթի մամանա, ով էլի վլոգներ են նկարում, շատ հաճելի ու մի հատ անուշ քաղցր բալայա Դավիթ, Դավիթիս լիքը պաչիկներ Արմին ջան,
ինչքան է, այս տարի 2 տարեկան եղավ, նոր տարուն այր ծնունդը։ Լանա ջան, ինչպես հասկացա, դու նաև շատ լավ ֆրանսերեն գիտես, իսկ ես մոռացա ֆրանսերենս, քանի որ չկրկնեցի ու անցա անգլերենին։ Կարա ջան, ես էլ ընենցա, որ հիմա կոնկրետ ինչքան ժամանակ է, երբ որ գնում եմ այնտեղ, ավելի լավ եմ հիշում եմ, դե սովորաբար փորձում եմ, գիրք եմ կարդում, ժուրնալներ եմ նայում, օրվա մեջ, եթե հասցնում եմ, լուրերը ֆրանսերենով եմ նայում, հեռախոսիս մեջ ունեմ ծրագիրը, փորձում եմ, որ չմոռանամ, այս դպրոցն էլ այնքանով ալա, որ Ալեքսին հիմա գրադարան եւ այլն եւ այլն։ Մինչև գալս էլ այդ ահագին էլի եղավ, որ ընդեղ էի, դենց որ փորձում եմ չմոռանամ, բայց շատ հեշտ է մոռանալը, ճիշտ ես ասում, ես էլ երբեմն հիմա որ նայում եմ, ավելի լավ գիտեի 3 տարի առաջ, քան հիմա, բաներ կա, որ մեկ է տեսնում եմ, բառը մտկիցս մոռացավ, թրավ մտկիցս, բայց երևի թե սովորական է, քո մոտ էլ երևի թե նույնը կլինի, եթե վերադառնաս ֆրանսախոս երկիր, կվերհիշես միանգամից, շատ արագ կհիշես։ Հիմա ուղղակի երևի թե անգլիախոս երկ հատվածում ես, այստեղ ես, ու դրա համար բան է լինում, որ հիմա հայրենն էլ եմ մոռանում, մինչև գնում եմ ընդա, մեկ է տեսնում եմ, արդեն չէ, հայրեն չեմ մոռացել, լավ է։ Շատ հաճելի է ձեր բլոգները, մանավանդ Ալեքսանդրո Թորնիկիս անունն է, հրաշք բալիկ, աստված պահապան, Սոնա ջան, աստված պահապան բոլոր բալիկներին, բարևներ ձեզ, Սուսանը գրել է, բարև Լյան ջան, Լոս Անջելեսից, բարև Սուսան ջան, պաչիկներ, այո, հիմա ամեն բան շատ թանկացել է, Արմինեն էր գրել, Հասմիկ Թունեյանը գրել է, բարև Լանա ջան, ձեզ շատ եմ սիրում, ամեն տեղն ունի իր դժվարությունը, այո, Հասմիկ ջան, լիովին ձեզ համաձայն եմ, ընդ երկիր չկա, մի երկրում ես ես հավանում, մի երկրում են ես հավանում, ցենց ոնց որ մի երկիր լինի, լավ բաները համախմբված լինի, ցենց բան չկա, որտեղ գնում ես, մի վատ բան անում են, ու չես ուզում որ լինի։ Սա սուտ հարցեր ու հետաքրքիր, Լանա ջան, ես ուրախ եմ ձեր համար, ես էլ եմ միացում, որ մարդս մարդ լինի, կապ չունի ազգությունը։ Շուշան ջան, ես նորմալ եմ ընդունում այդ հարցի համար, ես վատ բանով չպատասխանեցի, ուղղակի փորձում եմ ոնց որ այն ինչ որ զգում եմ ճիշտ անկեղծ պատասխանել, դրա համար մի քիչ ոնց ուզում եմ, գիտեմ որ վատ բանով չեք հարցնում, հարցը հարցը, եթե առաջացել է, հարկավոր է հարցնել, մենք է պատասխանենք, որ իմանանք։ Շնորհակալ եմ պատասխանելու համար, Ռուզաննա ջան, մեծ սիրով, «Պրիվետ Լան ջան, ո՞նց ես, պրիվետ Արմինե ջան, լավ եմ, հուսով եմ, որ դուք էլ լավ եք»։ Ռուզաննաս գրել, Լան ջան, «Ո՞նց կարող եմ անձնական նամակ գրել ձեզ իմ հարազատ վիրտուալ ընկերուհի»։ Ռուզաննա ջան, Instagram-ով երևի թե ամենահարմարը այդ կլինի, որ Instagram-ով, եթե անձնական նամակ ունեք, Լիանա Վելչ, Սաբաճկա Լիանա Վելչ, փնտրեք, կգտնեք, էլի նույն նկարն է, եթե չեմ սխալվում, մի այն ինչը, որ YouTube-ի նկարն է, կարծեմ թե, բայց ամեն դեպքում դեռ շատ փոխված չեմ լինի, եթե այդ նկարն էլ չլինի, ոնց էլ չլինի, կճանաչեք։ Սուսաննա Պետրոսյան, Լանա ջան, եթե գաղտնիք չի, կասեք, քանի տարեկան է ձեր ամուսինը։ Օ, Սուսաննա ջան, դա շատ մեծ գաղտնիք է, իրականում այդ հարցի մեջ վատ բան չենք տեսնում, բայց քանի որ սենց մի տեսակ մարդիկ կան, որ ձեզ չեմ ասում, բայց մարդիկ կան, որ մի քիչ շատ լուբապիտնի են, այդ հարցը որոշել են գաղտնիք պահենք, ասում եմ, ընդհանրապես տենց գաղտնիք չի, մեր ընկեր բարեկամ ծանոթները, որ ասում են, մեծ հաճույքով պատասխանում ենք, բայց քանի որ շատ լուբապիտնիները կան, տենց մի քիչ բանով են այդ հարցը տալիս, որոշել ենք, որ չենք պատասխանելու YouTube-ի հարթակում այդ հարցը, ու տենց թողնելու ենք այդ հարցը բաց։ Բարև Լան ջան, ես ձեզ վաղուց եմ հետևում, կասեք երկար եք մնալու այդտեղ։ Գայանե ջան, չգիտեմ ինչքան ենք մնալու, ամեն դեպքում այս սեմեստրը մնալու ենք այստեղ, հետագան մեն որ ասում են, աստված գիտի, չեմ կարող ասել, չենք իմանում, մենք էլ չենք իմանում, բայց մինչև սեմեստրի վերջ այստեղ ենք, մի տուտ։ Լանա ջան, աշխատավայրում եմ, դոդոս տան, ես էլ գնամ, սրճեմ, Ալեքսին լիքը պաչիկներ ու լավ, որ ձեզ Instagram-ով այսօր կգրեմ ձեզ, օքեյ, բանա ջան, քեզ լավ, նեզ լավ
գրեպքի սուրճը հարկավոր, լավ, որ գործիտեղը դոդո չանեցիմ թանկագին, դե չեք ասեն ես մեր մոնան ինչի է դոդո անում ես ժամին, լիկը պաչկներ անում շոս, համ սիրուն ես, համ քաղցրա, լեզու, շուշան, գրիքոր, անլյան աջան, իս դուք քանի տարեկան եք, ես երեխեք, սպասիք մի հատ հաշվեմ, քանի տարեկան եմ, ես տարի կլինի իմ, արդեն 40 տարեկան ծյոծ եմ, մետ անցած տարի էլ լրացել, ես տարի 41 կլինեմ, բավականին մեծ ծյոծ եմ, Ինեսա, Ինա, գրելա, բոնժուղ Լիանաջան, անակնկալ միացա, ինչպես եք, բոնժուղ Ինեսա ջան, շատ լավ ենք թանկագինս, սուրջ ենք խմում վայել ու մենք սենց ասում խոսում օրներս անց ենք կատնում միատ սուրջը սարըց միատ ստեղ եք ասում ուխայ կուլ չեր գնամ հասմինքը գրել է բարև սիրուն աղջիկ էտեղ է լավ որտեղ մենք չկանք հա հասմինք ջան այս շատ ճիշտ ես ասում էնտեղ լավ է որտեղ որ մենք չկանք որովհետև որ գնում ենք էտեղ ոնց որ բացահայտում ենք վատ կողմերը Հերմինեն բարևներ Թեսալոնիկ ոնց եմ սիրում ես Հունաստանը հունական ուտելիքների համով էլ ինչ համով եմ պատրաստում իմ խոհանոցում ներգրավել եմ սենց այդ հունական ինչ կա չկա բերել եմ հաճախակի պատրաստում եմ շատ լավ օրեր ենք ունեցել Հունաստանում կուզենամ էլի վերադառնալ այդտեղ լավ տա կարևոր երկիր է կարելի է այդտեղ վերադառնալ ապսոս էկոնոմիկան էլի այդտեղ մի քիչ լավ է չի դեռ Էմիրատներում եք, այո Ինեսա ջան, դեռ Էմիրատներում ենք, այստեղ դեռ հլը կմնանք, մի 3 ամիս առջևում մեզ այստեղ կտեսնեք, Ռուզաննա ջան, խնդրեմ Անուշուս, Մարինա Ավաքյան, բարև Լիանա ջան, Սոչիից, Ալեքսը շատ լավն է Լիանա ջան, ոնց ես ծանոթացել Ջեսի հետ, քանի տարեկան է Ջեսը, ինչքան մեծ քեզանից Մայնա ջան, այդ վերջին հարցը արդեն հասկացանք մեծ գաղտնիքը, ոնց եմ ծանոթացել, ծանոթացել եմ, այդ դրա մասին տեսանյութ ունեմ, երեխեք, որ հեսա սկսեմ էդի պատմել, ինքան երկար կգնամ, ինձ խաղ էր ուղարկել, մի հատ խաղ, երկար բարակ չպատմեմ, մեր ծանոթության տեսանյութը կա, եթե ցանկանում եք, կարող եք նայել. Այդտենց վիդյոներով որ իչնեք, իմ ջալոչ շատ հավես վիդյոներ ունենք ճամփորդական, նենց են օրերը, որ չեմ տեղադրում, օրնակ ստեղի, ով բանը, որ գնացել ենք, ձգների ակվարյումը, ընտիր ակվարյում էր երեխեք, անպայման նայեք, ամբողջ Պորտուգալիայով, Բելգիայից մեքենայով գնացել ենք դեպի Պորտուգալիա, այդ ոնց որ աշխարհի ծերը հետ գնաց ու մի քաղաք կա Պորտուգալիայում, հենց այդպես էլ շատ տարիներ առաջ, այդ մտածել եմ, որ այդտեղից ենկում էլ չկա, այդտեղ վերջանում է աշխարհը, աշխարհի վերջնա կոչվել, մի հիասքանչ տեղ էր, որ եթե կյանքում ունենաք տենց հնարավորություն, անպայման գնացեք, մեծ հաճույքով էլի կգնամ, այդ սենց բուռն էմոցիաներ է տալիս, մի խոսքով, շատ չխոսեմ, թե չի կխոսեմ ու կխոսեմ, Այո Հասմիկ ջան, ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, ընդհանրապես չէի տա ձեզ այդ տարիքը, ես մտածում է 35, հա Շուշան ջան, չէ, լավ եմ պահպանվել ինչպես տեսնում ես, մի քիչ էստեղ սենց գնջիրներ են առաջացել, այն էլ նայում եմ, կրեմ Աբրահամանը ամեն ինչ կսում եմ վարունգը անպայման, երեխիք վարունգը որ մաքրում եմ, չեմ թաբում, անթատ ասում եմ նկարեմ, ուղղակի մոռանում եմ, տենց լավ որ կլպում եմ, ու հետո դնում եմ ամբողջ երեսովս մեկ վարունգը, վարունգի կեղևը, դուք էլ արեք, որ լավ պահպանվեք։ Արմին է, Մարգարյան Լիանա ջան, մենք մի տարիքի ենք, շրջագայությունը մեջ, շրջագայության մեջ ես էլի, հա Արմին է ջան, իմ կյանքն էլ ես պես դասավորվում, ես ասում է հուսով եմ, որ չես բանան շատ բողոքում, որ շատ ես էլ իսենց ճամփորդում, իսկ ճամփորդել է եղել է իմ կյանքի երազանքը, ես շատ շատ է, երևի թե իմ երազանքը կյանքի այո հենց դա է եղել ճամփորդել,
Հասմիկ Լյանա ջան, Հայաստան գալուց հանդիպում կազմակերպենք իրար հետ։ Անպայման Հասմիկ ջան, մյուս գալուց, երբ որ գամ, միասին հանդիպում կկազմակերպենք։ Երևի թե մտածում եմ մի օր կնախատեսեմ, էլի Աստծո առաջ չընկնեմ, ոնց որ, բայց երևի թե բոլորով, ովքեր որ ցանկանան, այտենց մի հատ հանդիպում կազմակերպենք, բոլորս մեկս մյուսին ճանաչենք, ինձ թվում է հետաքրքիր կլինի։ Վերա ջան, ինչ ես գրել տեսնեմ, Լյանա ջան, բոլորս գիտենք, որ մեր հայերը շատ հետաքրքրասեր են, որ հարցը գտնում ես, պետք չի պատասխանել առանց մեկնաբանության մի պատասխանի։ Օքեյ, Վերա ջան, չէ, խնդիր չկա։ Ալինան գրել է, հայ Լյանա ջան, բարևն է Լոս Անջելեսից, ինչու հաճույքով նայում եմ ձեր վլոգները, Ալեքս Վերջնա, շատ շնորհակալ եմ, ողջույն Լոս Անջելես, մի օր գալու եմ Լոս Անջելես, բոլոր հայերին տեսնեմ հատուկ, ասում են Լոս Անջելեսը ոնց որ փոքրիկ Հայաստան լինի, ոնց գնում ես, հայեր են, հավատում եմ, ձեզ լիքը պաչիկներ, մենք էլ ձեզ ենք շատ սիրում, Ալեքսին անպայման պաչիկներ կփոխանցեմ ձեր կողմից, Ալա ջան, Thank you, վայլը կարևի ջերմությունը, բելգիայում դե գիտես խոնավ և անձրևներ։ Հա, Օյնեսա ջան, իսկականից ամեն օրը, այ հետի ավայլում ենք ես տղի, ես լավ արևը, ես արևին ոչ, ամեն դեպքում, բայց գիտեք ինչն է, բան, որ օրինակ Հայաստանում արևա լինում, շոկա լինում, բողոքում ենք, չէ, ասում են, օ, շոկա, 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 սեն շոկ դեռ չի եղել ոչ մի տարի, բայց հետո որ ցուրտ է գալիս, ասում են, այ, ցուրտա, ցուրտա, մամասա շատ է, մամասա ամեն անգամ հետո ասում են, վայ, ցուրտա, ցուրտա, ասում են, բայց ամբողջ ամառ ասում են շոկա, դե մի քիչ ցուրտա, հիմա էլ ցրտից եք բողոքում, մամ ջան, կյանք, տենց էլ ալի, ոնց որ համ ցուրտա լինում, համ շոկ, բայց ցուրտը շատ ավելի լավ է, շոկը շատ ավելի լավ է, դարագայ է մայա, հարկավոր է գնահատել մեր, ես երևի որ ամռան ծնունդ եմ, երևի դրանից էլ է, շատ եմ սիրում, ամառը ուրիշ է, Լյան ջան, հա շատ լավ մաշկ ունես, մերսի Արմին ջան, վերադարձեք Հունաստան, այստեղ ամեն ինչ լավ է, նամանավանդ այստեղի արևը, ձեզ բարի օր, անպայման Հասմիկ ջան, անպայման կգանք Հունաստան, էլի այն երկրները, որտեղ որ սիրում ենք, լավ ուտելիք են մեզ տալիս, հետո լավ հետաքրքիր արև կա, կարևորը, անպայման վերադառնում ենք, Բելգիայում նույնպես կազմակերպենք, կարող են մենք ճիշտ ես ասում են, Սա ջան, կարող ա մենք կյաժենք, կարելի ա, շատ լավ միտք ես ասում, ես որ վերադառնամ Հայաստան, որ վերադառնամ Բելգիա, բան կանենք, էլի մեկնաբանություն կթողնեմ, ովքեր որ ցանկանում են, իրար տեսնենք Բելգիայում ճանաչենք, որ իմանանք իրա մեկս մյուսին, ընտիր միտք ես ասում, շատ լավ գաղափար ասեցիր, ճիշտ ես, մենք հոգյաշ չենք, լրիվ համաձայն եմ, կատարվելու է այդ, բարի օր Լյանա ջան, սիրում ենք ձեր ընտանի աչքով, հետևում ենք, շատ անմիջական ենք, անչափ շնորհակալ եմ Ռուզաննա ջան, լիքը պաչիկներ ձեզ, Կարեն Խարաճյան, բոլորին աջելի ու ագեցած օր եմ մաղթում, բարի ձեզ և Լյանա ջան, անչափ շնորհակալ եմ սիրելի Կարեն, մենք էլ ձեզ ենք լավ որ ցանկանում, Արփինեն գրել է բարև Լյանա ջան, բարև, ես միայն կողմ եմ, այո Ինես ջան, ես էլ իրար հետ կիսվենք, Բելգիայում էլ եմ, որ խանութներով գնում էի, Բելգիայում էլ շատ հետևորդներ ունեմ, ում հետաքրքիր ա, ունակ Լիդլում ես օրինչ ստացան, ճիշտ ա, Զամբյուղը, այդ իրանց այդ թերթերը կա, կարելի ա թերթերի միջոցով էլ նայել, բայց դե խանութում տեսնելը ուրիշ ա, կգտա աչքով տեսնում ես, բան ես անում, այդ ուրիշ ա, ընդենց երեխեք ջան, ժողովուրդ ջան, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, շատ եմ սիրում ձեզ, իսկապես իմ օրը ինձ ոնց բացատրեմ, այդ որ ձենց ճիշտ լինի, ձեզ ունենալով օրս ավելի հետաքրքրանում եմ, ավելի ջերմություն եմ ստանում, նամանավանդ որ այդ հայերեն ամեն ինչը Բելգիայում, ամեն ինչը ֆրանսերեն էր, մի քիչ ուրիշ էր, այնքանը ինձ այս YouTube-ը, այս ալիքը կլանում, որ ես իմ մասնագիտական ոլորտը բազմից եմ ասել, որ ուզում եմ
խորացնեմ, չնայած այստեղ մի քիչ չեմ պատկերացնում, պիտի ոնց որ մի երկրում մի քիչ ավելի երկար մնաս, որ ժամանակ ունենաս այդ ծրագիրը սովորես։ Բայց ես չեմ հասցնում ու ինձ կլանում է, մեկ-մեկ երբեմն ասում եմ կրճատեմ վլոգների քանակը, դնեմ շաբաթը 2 օր ու մնացած օրերը զբաղվում եմ իմ մասնագիտությամբ, բայց չի ստացվում, առայժմ չեմ կարողանում, կտրվեմ մի օր, որ վլոգ չեմ տեղադրում, ու այդ ոնց որ կապ լինի իսկապես, դուք որ մեկնաբանություն եք գրում, ոնց որ ձեզ տեսնեմ դեմքով, իրար հետ դեմքով խոսենք, երևի թե որ մենակ եմ, ես մեծ մասը մենակ եմ լինում, թե բնականաբար բացի ամուսնուց այդպես շատ ընկերներ չունենք, տեսնում եք, ու մի ուրի, ոնց որ իմ ընկերական իմ շփումը այսպես է, էլի, ու դրա համար մի օր որ չի լինում, շատ տեղը երևում է։ Նայն ջան, քեզ հաճելի օր եմ ցանկանում, լավ օրվա շարունակություն։ Այո, ճիշտ է, YouTube ընտանիք ենք, այո, որ իրար ջերմացնում ու օրը հետաքրքրացնում ենք։ Իսկ այդտեղ տակ է, այս Լանա ջան աշխատանքի պահով դժվար է չէ գտնել։ Աստյան հարցնում եք, իսկ էստեղ տաք է, եղանակը հա երևի թե նկատի ունեք, հա բավական այս պահի դրությամբ դա չեմ կարա ասեմ կոնկրետ, ափսոս ժամս թևից չի, որ ասեմ, հեռախոսն էլ կպած չի, բայց շատ տաք է, կարճաթևով, սենց հիմա, հենց հիմա, որ դուրս գաս, արդեն կշոքեց, որովհետև 11-ի կողմերը արդեն բանանում, օրը տաքանում է, կշոքես, անպայման կշոքես, շոք է, տաք է, արդեն տաք օրեր են, ինձ ցուրտ չի, ուղղակի երեկոյան քամիներ ալինում, էտել է պետք, էտի հաճելի է, այս սեզոնի ամենալավ եղանակն է, որովհետև արդեն մարտ ամսից սկսում են շոքերը, սկսում են ու շատերի համար անտանելի են դառնում արդեն շոքերը, այն մարդիկ, ովքեր շոքը չեն սիրում, բնականաբար անտանելի է։ Լանդան իր աշխատանքի պահով դժվար է չէ գտնել։ Ինեսա ջան, աշխատանքը նկատի ունես այստեղ, թե ես հետևում եմ այդ ուսուցման համար, մի քանի բան գտել եմ, որ Բելգիայում են անում, որ այնտեղ որտեղ պետք է գնամ ու կուրսեր կային սկսել էին, ափսոս դե բնականաբար չեմ կարող, հիմա բաց եմ թողում, հուսով եմ, երբ որ վերադառնան այդ կուրսերից կունենան։ Աշխատանքը այստեղ հեշտ է գտնելը, որովհետև եթե լավ մասնագետ ես, այստեղ լավ մասնագետների պահանջ ունեն, պետք է ուղղակի հետևողական լինես, փնտրես ու գտնես այստեղ աշխատանքի համար, եթե մարդիկ ցանկանում են գալ, այս են երկիրն է, որտեղ փորձեք անպայման, եթե մասնագետ եք, անպայման փորձեք, որովհետև լավ վարձատրվող աշխատատեղեր կան, որպեսզի գաք, աշխատեք ու գնաք, ոնց որ երկրորդ խոպանը լինի, բայց դե քան որ իմ հայրենակիցն են, ես անպայման ուզում եմ, որպեսզի դուք լավ գործ ունենաք, եթե իհարկե ցանկանում եք դրսում ապրել, բայց պետք է բնականաբար մասնագետ լինեք, եթե մասնագետ չլինեք, պահանջված օրինակ ինժեների մասնագիտությունն է պահանջված այստեղ, ինչ մասնագիտությունն է, IT ոլորտն է շատ պահանջված այստեղ, ու իրենք վճարում են, դրա համար ամբողջ աշխարհից գալիս են, բնականաբար Ռուսաստանից, Ուկրաինայից, Եվրոպայից, բոլոր տեղերից գալիս են, որպեսզի աշխատեն։ Դե բնականաբար պետք է նկատի ունենաք նաև ծախսերը, ոչ բոլորն են փակում ձեր, եթե ընտանիքի հետ եք գալու, պետք է հաշվարկներ անեք անպայման, այդ լավ հեսա արագարակը կարդամ մյուս մեկնաբանությունները, եթե ընտանիքի հետ է գալու, արդյոք դպրոցը փակելու է, այդ ձեր դպրոցի ծախսերը փակելու է, այդ ամեն ինչը հաշվարկներ պետք է անեք, իսկ եթե չէ, մի խոսքով կարելի է գալ, աշխատել ու գնալ քո երկիրը, բայց նաև նկատի ունենալ, դե բնականաբար շոքը, որ շոքին էլ պետք է աշխատես, ներսում կան ծիծաններ են, չնայած շոքը մարդկա չի էլ զգում, ինչ շոք, ներսում բոլորը կանդիցիոներ են միացրած, ամենտեղ ավտոբուս, չգիտեմ, կանգառ եւ այլն,
դուրս ես գալիս, նստում ես տաքսին, գնում ես քո այդ տեղը ու գալիս ես, ինքը շատ-շատ լավ երկիր է, ինքը աշխատելու համար, անթադ ասում եմ աշխատելու, որովհետև որ ապրես, այստեղ դժվար է ապրելը, որովհետև նախ դու քաղաքացի չես, դու ռեզիդենտ չես կարա այստեղ լինես, մաքսիմում եթե դու ես առնում 10 տարվա ռեզիդենտ են տալի, հետո նորից պետք է երկարացնես, ու այդպես բաներ կա, էլի մի խոսքով փաստաթղթային մի քիչ բաներ կա, որ այդ պահը դժվար է, բայց ապրելու աշխատելու համար հիանալի հնարավորություններ է տալիս այս երկիրը, որ մնացած երկրներում քիչ է վարձատրությունը։ Էրիկ, լայքեր դրեք։ Վայ, Հասմիկ ջան, շատ շնորհակալ եմ քեզ, ձեր ամուսինը քանի տարի է մեծ ձեզնից, մեծ է երևում։ Արևիկ ջան, ոնց որ ամուսնուս տարիքը եկեք թողնենք իրան, կպատմեք ինչպես է ծանոթացել ամուսնուդ հետ։ Ամուսնուս հետ ծանոթանալը մի քիչ երկար պատմություն կլինի, արդեն ասեցի, ունեմ տեսանյութ, մանրամասն, ասում եմ, թե ոնց եմ ծանոթացել, որ իջնեք ներքև, այդ վիդեոները դնեք ու իջնեք ներքև, ունեմ մանրամասն, թե ինչպես եմ ծանոթացել ամուսնուս հետ։ Այո, լանջային եղանակի հետ եմ, իսկ ամենից շատ որ երկիրն եք սիրում։ Երևի թե ես Բելգիան կամ Մտովի, քանի որ ֆիզիոլոգիչ արդեն ես իմ տուն տեղը դրել եմ Բելգիայում, ես գտնում եմ, որ ոնց որ թե դա կարող է լինի եւ հոգեբանորեն նստել է, ոնց որ իմ ուղեղի մեջ, որ Բելգիայում, ինչքան է Բելգիան խոնավ երկիր, ցուրտ երկիր, մի քիչ դժգոհում են եղանակից, բայց մարդիկ, հատկապես ֆրանսիական կողմի մարդիկ, շատ բարեհամբույր են, դու քեզ երբեք չես զգում, որ դու օտարերկրացի ես, դու օտարերկրացի չես, մարդիկ քեզ նայում են որպես Բելգիացի, նորից ոչ մի խնդիր չես ունենում, փաստաթղթային ինչ-որ քաշքշուկներ, չգիտեմ ինչեր, էլի բյուրոկրատիկ երկիր է, պետք է փաստաթղթեր բաներ ունենաս, բայց դե ինքը շատ-շատ լավ կողմեր ունի, սոցիալական, բոլոր իմ ջանոց շատ եվրոպական երկրներից էլ ավելի լավ է, որովհետև սոցիալական կողմը ավելի լավ է դրված, քան շատ կողքի երկրներինը։ Չնայած նաև ավելի թանկ է, որովհետև մի հոգի եթե աշխատում է Բելգիայում, իր ինքը այնքան հարկ վճարում, եւ որևէ մի 9 հոգի էլ չաշխատող պահում է իր այդ աշխատողի հաշվին են ապրում, բայց դե ամեն դեպքում չգիտեմ, ու ասենք սնունդը բան ավելի թանկ է, քան ենթադրենք Իսպանիայում, քան ենթադրենք որոշ բաներ Ֆրանսիայում, Հոլանդիայում ավելի էժան է, Գերմանիայում ավելի էժան է, Բելգիայում ավելի թանկ է ուտելիքը, բաներ կան մի քիչ էժան է, բայց հիմնական սնունդը ավելի թանկ է, քան կողքի երկրներում, բայց ամեն դեպքում չգիտեմ, ուղղակի գուցե եւ հոգեբանորեն է, որ այդտեղ գիտեմ, որ այդտեղ ենք ապրելու, երևի արդեն ես ինձ այդտեղ եմ պատկերացնում, այլ ուրիշ երկրներ այդտեղ չեմ ինձ տեսնում։ Արաբերեն մի քիչ սովորել ես։ Հա, սովորել եմ, սալամ ալեկում, ալեկում սալամ, էլ որ բառը գիտեմ, խեբարսար, էլ ինչ եմ սովորել, մի երկու բառ կա, որ գիտեմ, իշալա, այսինքն նշանակում է, ոնց որ, ոնց ասեմ, էլի աստված տա, ոնց որ մենք կասենք, աստված կտա, տենց էլ իրանք են ասում, ու էլի տենց մի քան դարձվածքներ կան, որ հաճախակի լսում ես, բնականաբար սովորել ես, բայց ընդհանուր առմամբ ես չէ, ես ավելի շատ գիտի, քան ես չեմ կարող ասել, ինքը կարա տենց քիչի շփվի։ Յոնակի, Լանա ջան, իմ այգում թուզ ունեմ սեզոնին համեց։ Վայ, Արմենուհի ջան, դու ինձ թզի սեզոնին հրավիրում ես, բա ձեր թզի ծառին էլ թուզ կմտա, ես այդ սաղի վերջը կտամ, առաջինից մինչև վերջին, ասեմ խոսք, իմ ամենասիրելի միրգն է։ Լանա ջան, ոնց կարող ենք աշխատանք գտնել, կան այդ ցոք փորձված աջենտներ, որ օգնում են աշխատանքի համար։ Կոնկրետ մենք երբևէ չենք դիմել ոչ մի
Agenstvaikan este agenstvanel, martic șatere, hens agenstvanel, jovengalis, cam zanut pare cam neri mijocov, vor arăta naș ca tocmai et voloștu, mă uniet voloștiți, jenta drink, închei, chitem da sa fost să lor în Anglia, eu era et vol, mihoscov, era colegain, era vid mas mai este la margite, metuvial ne et alisa e charin, capen hastat fum, hosmen, jevan, jevan, baiți, can agenstvanel, a eu vorung, vor աշխատում են, ես կոնկրետ մենք չենք բանայեջ, ես այստեղ աշխատման շատ-շատ 2014 թվականից դեռ շատ-շատերը այստեղ չեն գալիս, իրան արդեն իսկ ճանաչում են, ինքը այստեղ հենց այս ոլորտի մի խոսքով մասնակետ, այս մարդիկ իրան արդեն ճանաչում են ու կապ են հաստատել ինքը, որ շարունակվի։ Մի խոսքով 2014 թվականից է, որ ինքը այստեղ աշխատում է, այդ բավական երկար տարիներ են, բայց հիմա կոլեգաներ կան, գիտեմ, որ մարդիկ կան, որ ինչ որ այտենց չերես ագենստվաներով են գալիս, ագենստվաներին կան ուղղակի զգուշ եղեք, պետք է միատ փորձեք Google-ում գրեք ձեր մասնագիտությունը ու փնտրում եք աշխատակ, որ ոլորտում եք փնտրում, մի անգամից ինքը բերում է, ուղարկեք ձեր ռեզումեն, անգլերեն խոսակցական է, այստեղ անգլերեն է բնականաբար, պետք է անգլերեն խոսեք ու փորձեք գտնել այտենց, եթե միակ խորհուրդը, որ ես ձեզ կտամ, եթե ինչ-որ ագենստվա կկապնվի ձեզ հետ ու կասի դուք պետք է վճարեք վիզայի համար, չգիտեմ ավիաընկերության համար, որ ձեզ տեղափոխենք, դա ուրեմն կեղծ է, ոչ մի բան չեմ վճարում, բայց սովորաբար եթե ամեն ինչը նորմալ է, գործատուն կապնվում է ձեր հետ, իրանք խոսում են վիդեոյով, տեսա հարցազրույց է ունենում, մի խոսքով բացի ռեզումեն, նաև այդպես տեսնում են իրար կապ են հաստատում ու ձեզանից ոչ մի գումար չեն ուզում, ձեր համար ինքնաթիռի տոմսերը առնում են, վիզան առնում են, չգիտեմ, մի շաբաթվա համար ենթադրենք հոտելի ծախսերը հոգում են, որ հետո դուք արդեն պետք անեմ, մի շաբաթա, մի ամիսա կամ չգիտեմ, հոտելը չեմ կար ասեմ, տարբեր տեղ, տարբեր մարդկանց ինչ-որ բան է, բայց վիզայի ու ինքնաթիռի տոմսեր, այտենց եթե գումար ուզեն ձեզանից, շատ ժամանակ խաբերություն է, այստեղ շատ կա խաբերություն, դրա համար զգուշ եղեք, այտենց բաներից որպիսի խուսափեք։ Նանա ջան, քուր եղբայր ունես, մայրիկը տել առողջություն, մայրիկիդ առողջություն։ Նանա ջան, շատ շնորհակալություն, մայրիկս առողջ է, չեմ շնորհակալ եմ, եղբայր ունեմ, քուր չունեմ, չէ։ Լանա ջան, դու շատ լավ դրական մարդ ես, քեզ շատ սիրում եմ ու միշտ հետևում եմ քո բլոգներին, Լիլի ջան, անչափ շնորհակալ եմ, քեզ էլ լիքը պաչքներ են ուղարկում, ապսոս ուշ միացա, հրաշք ընտանիք ունես, Աստված պահի։ Լիլի ջան, շնորհակալ եմ շատ, ձեզ էլ Աստված բոլորիս ընտանիքների հետ լինի, բոլորի հետ լինի, ինձ թվում է ձեզ կարե մազեր շատ կսազի և ուղիղ որպես վարսահարդար եմ ասում, Շուշանիկ ջան, մազերիս համար, իմ մազերը, երբ որ Հայաստանում էի ապրում ու ամուսնացած չէի, պարտադիր պետք է ուղիղ լինեին ու մի հատ էսենց չէր կարածրվել, բայց այս մասը ես խոսել եմ երևի, թե ասել եմ արդեն, ջեսը տենց չի սիրում, ինք ավելի շատ սիրում ասենց խոպոպիկներով ու ասմա կյանք սենց լավ էլ է, ասմա ավելի լավ է, մի փոխի քո մազերը մի ուղացրա, եթե ասմա սախ հայերով, ոնց որ նույն բանով լինեք, սև մազերով, ուղիղ մազերով, ուղիղ երկար մազերով, ասմա շատ դժվար է, ոնց որ տարբերելը, դու էլ մի քիչ ոնց որ ուրիշ կլինես ես տարբերակով, ու սովորեցի, պատկերացրեք, որ սովորեցի, որ մազերս հիմա, որ պատկերացնում եմ այդ քոն, քաշում էի ես կողմ, քաշում էի այն կողմ, ձգում էի մազերս, որ ուղիղ լիներ, ու նաև երկիրը շատ կապ ունի, Բելգիայում խոնավ եղանակա, դուրս ես գալի անթատ անձրևա, այսինքն էտի ստեղից ուղում ես, ընդեղից բան ալինում, ծրվում աչ, գիտեմ տենց չի նստում, հետո մազերը սենց ուրելու հատկություն ունի, հաստ լավ տեղատեղին մազեր ունեմ, ու շատ տգեղ ալինում, պետք անթատ այդ ինչա հարթուկա, չէ, էտի ձերքս մանգա, իսկ եսպես ուղակի սիրուն ժելե եմ անում, ոնց որ դրա համար ու ոնց որ ամուսնուս դուր է գալիս, տենց է թողում եմ մազերս, ահան, սիրելիներս,
Բայց ված չեմ ընդունում այդ հարցը։ Շուշան ջան, շատ նորմալ հարց եմ ընդունում։ Ես ուղղակի ասում եմ, հանկարծ պատասխանում եմ, էլի, հանկարծ չմտածեք ված ընդունեցի։ Բայց կարեի մասին չեմ մտածել, կարեն ուղղակի կարեն էլի այն տարբերակն է, որ պետքա ֆենես։ Այ եթե կարեն կարենամ, այս կտրվածքը անում եմ, այնքանով եմ շատ սիրում այս կտրվածքը, որ պետք չի շատ բանանել, էլ նստացնել, ինքը արդեն իսկ նստած է, հեշտ է պահելը։ Լյանա ջան, եթե մի օր վլոգ չունենք, անհանգստանում ենք։ Լյանա ջան, ես էլ ձեր հետ եմ անհանգստանում, ասում եմ, հեսա այս մարդիկ ինչ կմտածեն, ասում ես Լյանան ինչով էր զբաղված, որ մեր համար վլոգ չի նկարել, ու ամբողջ գիշեր չեմ քնում, ճիշտ եմ ասում։ Սովորել եմ արդեն վլոգներին, արդեն ասեցի, ու ես էլ տեսակ ինձ լավ եմ զգում, որ նկարում եմ, շատ բան է այս վլոգները, ինչ ասեմ, այն որ ճահիճը ես ընկնում, սենց որ ընկնում ես մեջ, էլ չես կարում դուրս գալ, շատ դժվար է դուրս գալը, բայց ինձ թվում է, եթե սկսես մի քանի օր էլ չնկարել, ու էլ չես նկարի, որովհետև ինքը շատ ժամանակատար է, աշխատատար է, ու էներգիա ես տալիս բավականին, ինձ թվում է հեշտ է, որ դրա համար վախենում եմ, ասում եմ, եթե չնկարեմ, էլ չեմ նկարել։ Հասմիկ ջան, Հասմիկին բարևներ հեռավոր Հնդկաստանից, քեզ լիքը շատ-շատ սիրում ենք, լիքը պաչիկներ, Լիլիթ Հարությունյան, բարև Լաննա ջան, բարև Լիլիթ ջան, Ալաս գրելա, բարև Հասմիկ ջան, բարև Լաննա ջան, համբերություն եմ Ալեքսին, համբերում եմ Ալեքսիս մեծ-մեծ պաչիկներ, Կարմեն ջան, շատ շնորհակալ եմ, ես էլ ձեզ եմ լիքը պաչիկներ անում, հեռախոսը մի քիչ հեռու եմ դրել, ես մի քիչ մանրը լավ չեմ տեսնում, դրա համար դժվարանում եմ կարդալու ձեր երեխեք, շատ լավն եք, ապրեք շատ, օրս հավես ու դրական սկսեցի ձեր հետ։ Շուշան ջան, շատ ուրախ եմ, որ օրը, այդ շատ կարևոր է, որ օրը դրական սկսես, ես էլ միշտ էտ եմ ասում, ասում եմ, ոնց որ օրը ոնց սկսես, դենց կանցնի, շատ ոնց որ իրարից ինչ ունենք, առնելու, տալու, ոնց որ ավել լավ է, իրար լավ էներգիա, մի քանի րոպե լավ էներգիա տանք, ու վլոգներն էլ փորձում եմ տենց անել, որ մի քիչ ավելի լավ տոների մեջ լինի, որ ձեզ մի քանի րոպե լավ էմոցիաներ պարգևի, փորձում եմ։ Վայ, Արմին ջան, շատ մերսի, Անուշես, Արմինեն ասում եմ, որ ինձ խոպոպները շատ ասասում, սենց, Ջեսին կբարևեք, ճաշակով մարդա, Արմինե ջան, անպայման, ճիշտ է, շատ ճաշակով մարդա, վայ, իմ նման տիկին է ընտրել իրա համար, կատակով, բայց իսկապես, շատ շնորհակալ եմ, Արմինե ջան, Լիլան գրելա, Լյանա ջան, որ խնդրեմ մի քիչ կպատմեք, թե ձեր ամուսնու աշխատանքը ինչ է ներբեռնում։ Դասախոս է, Լիլա ջան, գնում է ամուսանողներին, դասավանդում է գալիս է, ուրիշ, այդպես չեմ կարող ասեմ, ուրիշ էլ ինչ անում, դասախոսի ֆունկցիաների մեջ ինչ որ մտնում է, այդ է անում, իմ թանկագին ինքը միջազգային իրավունքի դոկտոր է ու այդ ոլորտում է դասավանդում, Ալջան, Շուշան ջան պաչիկներ, Հելենա Բաբախան, բարև Լյան ջան, դու շատ-շատ լավն ես և դրական պաչիկներ շատ-շատ Ալեքսանդրին, անչափ շնորհակալ եմ Հելենա ջան, մենք էլ ձեզ ենք լիքը պաչիկներ ուղարկում, այս ջան քեզ նույնպես չեր արևներ, պաչիկներ, ծաղիկներ, լիքը տենց բաներ եմ ուղարկում, Մայքլ Ջեսին շատ հավեսով է խոսում հայերեն, հա, ես էլ եմ շատ սիրում, եղեք, որ հայերեն խոսում է, ես մանում եմ, ենքան եմ սիրում, որ ինքը հայերեն է խոսում, ճիշտ եք, հաճելի է, որ ինքը հայերեն է խոսում, բարև Ալաս, բարև Արմին ջան, սիրաբարև Լյան ջան, ինչ լավ բան եք արել, որ ուղիղ եթեր եք մտել, անչափ շնորհակալ եմ, Սիրա ջան, ես էլ չի մտածում, որ ճիշտ ասած, այսքան մարդ կհավաքվի, պետք է անկեղծ ասեմ ու շատ ուրախ եմ, որ որովհետև առավոտ շուտ է, ասում է, բոլորը աշխատանքի կլինեն, բայց դե շատ ուրախ եմ մեր այս հանդիպման համար, այնքան սենց ջերմություն ինձ փոխանցեցիք երեխեք ջան, շատ շնորհակալ եմ, Լուսինեն գրել, Լյանա ջան, դուրս եկա, բայց
չդիմացա նորից Լուսյան, այդ էց առանց մեզ տխուրը, այո, այդ ուր էիր գնացել առանց մեզ, հլը ճիշտը ասա, որ մի հատ է չդիմացար եկար, Էդի Անուշը գրելա Լանա ջան, շատ հաճելի ընտանիք եք, միշտ հաճույքով եմ դիտում ձեր վլոգները, անչափ շնորհակալ եմ Անուշ ջան, Լիլիթը Ալեքսին տարել եք դպրոց, հա Լիլի ջան, Ալեքսիս դպրոցում գրում կարդում զարգանում ա, այսօր տարերը կարդալով գնաց, այնքան սիրում տարերը, երեխեք հիմա իր մոտ մեծ սեր կա դեպի տարերը, ինչ տեսնում ա տարերը, հատկապես ա տարը, որտեղ ալ լինում ասում ա Mami, this is me. Ես երկիրը անհնար է չկարոտելը, մենք էլ ենք շատ կարոտում, երբ որ այստեղ չենք լինում, ինչքան էլ որ ասում եմ այստեղ օրինակ չեմ ուզենա երևի թե ապրեմ, բայց ասում եմ նաև ինչի երևի թե իմ տունը մտովի Բելգիանը, բայց Բելգիայում կարոտում ես, այստեղ ինչ-որ մի ձգողական բան կա, որ կարոտում ես, չգիտեմ, չեմ կարա բացատրեմ ինչի։ Լանա ջան, քո մասնագիտությունը շատ լավն է, կներեք հարցիս համար, ինչու չես աշխատում։ Հասմիկ ջան, ինչու չեմ աշխատում, մեծ շատ լավ հարց ես ասում, հարցի համար ասեմ ինչի չեմ աշխատում, շատ կուզենայի աշխատել, բայց այս պահի դրությամբ չեմ կարա, որովհետև նախ Ալեքսը կես դպրոցում մնում եմ մինչև ժամը 1:15, կես դրույքով աշխատանք, այստեղ այն ոլորտը, որում նախ պիտի ոնց որ սովորեմ, մտնեմ այդ ոլորտ, հիմա ճիշտը բաց եմ թողում այդ առիթը, որովհետև ինձ թվում է, եթե սովորած լինեի, ոչ թե իմ մասնագիտություն միջազգային իրավունքի առումով, այլ ես ասել եմ, IT ոլորտ եմ ուզում շարունակեմ, ներխուժեմ այդ ոլորտ, բայց ինչ ժամանակ է պետք, որ լավ կարողանաս, IT-ն այն չի, որ մի քիչ այստեղից ընդեղից պետք է լավ կենտրոնանաս ու ժամանակը տրամադրես, օնլայն որոշ դասեր արել եմ, հաջողությամբ ավարտել եմ, բայց դա ոնց որ դրանից հետո պետք է գործողություններ անես, դա չի ստացվում, չեմ հաջողացնում, հետո ամեն դեպքում ընտանիքի ոնց որ այս առնել, էփել, թափել այդ ամեն ինչը իմ վրա է, մի օր անպայման աշխատելու եմ, մարդը որ ասում է պետք է աշխատի, աշխատանքը գեղեցկացնում է մարդուն, պարտադիր պետք է աշխատեմ, ուղղակի հիմա Ալեքսիս էր ոնց որ հոգի եմ կանգնեցնում, նոր սովորեց դպրոցին, չէր գնում դպրոցը, հիշում եք լացով բանով, հիմա նոր սովորելա, չեմ ուզում երկարացնեմ ավելի երկար ժամանակ, որովհետև արդեն ժամը 1-ին էլ որ գնում եմ, իր հետևից ինքը զգում եմ, որ կարոտած ա լինում, արդեն հոգնած ա լինում, երեխեն պետք ա գա տուն հանգստանա, ես եթե աշխատեմ, ուրեմն պետք ա երևի թե ինչ-որ մեկը լինի, որ իրան խնամի, այդ էլ չեմ ուզում, ամեն դեպքում կվայելեմ այս ժամանակաշրջանը, հատկացնում եմ երեխուն, իսկ հենց վերադառնանք Բելգիա, արդեն կզբաղվեմ ավելի լուրջ այդ հարցերով, սիրելիներս, տեսնենք հիմա ուր եկա հասա, աշխատում եմ ու ձեզ եմ լսում, Սիրաջան շատ լավ գործ եք անում, մոլոդեց, ոնց որ երկու տեղը մի տեղ էտի շատ լավ ա, Լանա ջան, պրիվետ, պրիվետ Մարին ջան, Սուսաննա Պետրոսյան, Լանա ջան, քեզ շատ սիրեցի, ես էլ ձեզ եմ շատ սիրում, Սուսաննա ջան, բոլորիդ երեխեք ջան, անչափ շնորհակալ եմ, այս մեծ պատժաշկա է իմ համար, որ դիտում եք, լայքեր եք դնում, լայքերը օգնում ա, որպեսզի նորից եմ ասում, տեսանյութերը տարածվեն, շատ եմ ուզում ավելի հետաքրքիր տեսանյութեր նկարեմ, հատկապես ճամփորդական տեսանյութեր, ինչ որ ճամփորդականի մոտ ավելի շատ եւալն այդ ոլորտում, բայց ինձ հարկավոր է, որպեսզի ալիքը աճի, զարգանա, մենք շատանանք, որպեսզի ձեզ էլ հետաքրքիր լինի նման տեսանյութերը ոչ միայն առօրյան։ Ամուսնուդ հետ ճաշելու էիր գնացել, Լուսյան, լավ գործի ես, շատ լավ գործի ես եղել, ամուսնու հետ կարելի ա գնալ ճաշել, այդ ամենալավ ժամանակաշրջանն ա, ես էլ եմ շատ սիրում, որ ամուսնուս հետ տեղ են գնում, այդ լավ ա,
Այ դու էլ շատ լավն ես Լան ջան, դրական կենսուրախ հաճելի շատ պաչիկներ քաղցրիկ Ալեքսին։ Ոայ հաճա շատ մերսի, մենք էլ Ռոնին ենք լիք-լիքը պաչիկներ ուղարկում։ Լավ մնացեք, իրար էլի կհանդիպենք։ Հուսա մի օր էլ ես կգամ Հնդկաստան, շատ եմ ուզում։ Ես ընդեղ ապրել եմ Հնդկաստանում, ահագին ժամանակ ապրել եմ ընդեղ։ Հուսա մի օր կգնամ նաև այնտեղ, ստեղից մոտիկ է, երբեմն մտածում ենք ճամփորդություն անենք, բայց դե այնտեղ շաբաթ-կիրակի չենք հասցնում այտենց, որովհետև Բելգիայից, օրինակ, եթե ուզենանք Հնդկաստան գնանք, պետք է գանք Աբու Դաբի, Աբու Դաբիից գնանք այնտեղ երկար ժամանակա հատված է հարկավոր, իսկ ստեղից կարճ են, տեսնենք, եթե Աստված տա, գնանք մի օր Հնդկաստանը տեսնելու, շատ սիրուն տեղեր ունեն, ուզում եմ անպայման այցելեմ, ու հարուստ մշակութ ունեն հնդիկները։ Ալեքս Թոքնե արա պապայինը նման, Ալեքսը շատ-շատ նման է Ջեսին, իրա աչքերի ձևը, քիթիկը, բերանը, ամեն ինչը, մազերը մի քիչ ուղղակի Ջեսը բան է եղել, կյաժ է եղել, լրիվ բաց շիկահեր մազերով է եղել, ու հիմի Ալեքսի մազերը ոչ իմի նման սև է, իմ բնական մազերը տեսեք եկել է, ներկած սևի նման է, ինքը ոչ սև է, ոչ շիկահեր, ինքը սենց բիթվինը, մեջտեղն է ընկել։ Ամուսինս Մայանջան դասավանդում է միջազգային իրավունք, շատ առարկաներ է դասավանդում, մենակ միջազգային իրավունք չի, ինքը շատ ճկունա իրավոլորդը բավականին, ինքը մեծ փորձ ունի աշխատանքային, մի խոսքով բավական ճկունա ու տարբեր բաներ դասավանդում, կրիմինալոգիա, շատ հիմի չեմ կարող էլի, հիշեմ սենց մի տանջեք իմ ուղեղ առավոշուտ խնդրում եմ, բայց տենց այդ ոլորդի, ոստիկանությանն ամի խոսքով բանանան դասավանդում։ Հայլանա ջան, դու շատ լավ ես, ես քո համով Ալեքսի համար գրվում եմ։ Օ Արմիկ ջան, անչափ ի սրտե ձեզ ուզում ենք շնորհակալություններ հայտնենք, որովհետև դուք իսկապես Ալեքսին ինչքան լավ բաներ եք գրում, շատ շնորհակալ ենք, մենք էլ ձեզ ուզում ենք ձեզ ողջույններ ուղարկենք, ու սենց բառերով, այս սենց նայելով ձեր աչքերի մեջ ուզում եմ ձեզ շնորհակալություն ասեմ, մենք էլ ձեզ շատ սիրում ենք, Աստված մի օր գուցե իրար տեսնենք, գուց է, եմ որ ասմա երկրագունդը կլորա, երբեք չես իմանա, որ ժամին, որտեղ կհայտնվեց, գուց է և իրար տեսնենք ու մոտիկից ծանոթանանք։ Լանջան չէ ուզում երկու բալիկ ունենաս, աղջիկ Ալեքսի նման սիրուն կլինի, Հազմիկ ջան, շատ շնորհակալ եմ, դե այդ ոնց որ Աստծու գործնա, բայց լվոր Ալեքսը, Ալեքսին հազիվ եմ հասցնում, ամեն ինչ ուզում եմ ոնց բացատրեմ, կրթություն, ուզում եմ հասցնեմ ամեն ինչ, ուզում ենք հասցնենք ամեն ինչ։ Հաճիշտ ես անում Ալեքսի հետ եղիր աշխատելը, միշտ էլ կա, ճիշտ ես Արմին ջան, կհասցնեմ հլա աշխատեմ, լանս բարևներ Ալեքսը բուլիկի, թշիկները բուլիկի, այրախիկ որ ծնվել էր տենց թշիկներով էր ծնվել են, քո լովն էր թշիկները ուզում էր տենց բրների պոկիր ու պոկիր, ինքը բանա նիհարիկ երեխայա, չաղջի, պուճուր մուճուրա, բայց այդ թշիկները, որ նայում են, մտածում են լիքնա, չէ, բան չի, ուղղակի թշիկներ ունի։ Բա Աստված քո նպատակները իրականանան, անչափ շնորհակալ եմ Հազմիկ ջան, Լյանա ջան, Ալեքսին կարոտեցինք, երբ ենք տեսնելու կադրում։ Կադրում այսօր վլոգ կանեմ, երևի թե շատ տնական վլոգ է եղել, այս երեք օրը մի քիչ նկարել եմ, այսօր էլ որ գնամ դպրոցելի կնկարեմ մի քիչ, ոնց որ ինքը քիչ է երևացել կադրում, ու հավանաբար այսօր վլոգ կտեղաճամ, արդեն ասեցի չէ, ուրբաթորը հիվանդանոցում ենք եղել, Ալեքսես ականջի ցավ ուներ ու ջերմություն ուներ բարձր, տարել ենք հիվանդանոց, դրա համար տրամադրություն է չունեի այդ օրը, որ եկա նկարեմ, հաջորդ օրը արդեն իրանով էի զբաղված, երեկել եմ իրանով զբաղված եղել, ոնց որ
Ու այսօր արդեն վերադառնում եմ ոնց որ իմ աշխատանքին, այս իմ աշխատանքն այս բայդրությամբ, այսօր կտեղադրեմ վլոգ, երևի թե երեկոյան կհասցնեմ մոնտաժելը։ Այդա ջան, ողջույն իմ սիրելի Այդա ջան, մենք ձեզ շատ Ալեքսանդրի լիքը, լիքը պաչիկներ, սրտիկներ ու լայք, անչափ շնորհակալ եմ Այդա ջան, մենք էլ ձեզ ենք շատ շատ սիրում։ Հասմին ջան, քո հետևորդներն այստեղ են, աղջիկներ ջան, դուք հրաշք եք, Սիրա ջան, Հաշ ջան, քեզ բարևներ ուղարկել Սիրան, դա երևի թե դու էլ կտեսնես, Լյան ջան, ես կարծում եմ Ալեքսի աչքերը տոչնի քո աչքերն են նման, շատ սիրունա, Արմենուհի ջան, մեծությունը աչքերի, ինձ ա նման, ջենսինը մի քիչ ավելի փոքր ա, բայց այստեղ գրպանիկներով են, Ամերիկայի հնդիկները, հին ամերիկացիները, այստեղ որ գրպանիկով աչքեր ունեն, Ջեսի պապան երևի թե գիտեք, որ Ամերիկայի Native Americans, այդ ոնց բացատրեմ, ոչ թե Հնդկաստանի հնդիկները, այլ Ամերիկայի Native Americans, մի խոսքով իրանց աչքերը սենց գրպանիկով ա, Էլիզին էլ եթե տեսնեք, Էլիզի աչքերի ձևն էլ տոչնի, Ջեսի աչքերն էլ, աչքերի գույնը էլի իմ աչքերի գույնը չի Ալեքսինը, իմա ավելի մուկ ա, Ջեսինը դե բաց սիրուն կապուտ ա, Ջեսի աչքերի գույնը աննկարագրելի շատ սիրուն աչքերի գույն ունի, բայց Ալեքսինը ոչ բաց ա, ոչ մուկ ա իմի նման, էլ չի բացանա, ինձ հույս չտա մտել, որ կբացանա, բայց որ նոր էր ծնվել, կանաչ աչքերին էր կապուտ, հետո գնալով մքանում էր, ես ամեն անգամ ասում էի, կարողա պապայի նման լինի աչքերը, կարողա պապայի աչքերից ունենա, բայց մքացավ, մի խոսքով գենետիկան ուրիշ ա, հայ գեները ուրիշ ա ժողովուրդ, ոնց ուզում ես արա հայի գեները ուժեղ են։ Բայ բարև ձեզ, առաջի անգամ ձեր եթերում շատ ուրախ եմ, անջան, ես էլ շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, որ միացար, ես էլ տենց հաճախ չեմ անում ուղիղ եթերներ, այնպես որ շատ բան բաց չես թողել, սիրելիս, շատ աճելի ձեզ նայել, Ալեքսի համար գժվում եմ, բայ շատ անչափ շնորհակալ եմ անջան, մենք էլ ձեզ շատ շատ սիրում ենք ձեզ բոլորիդ, անչափ շնորհակալ ենք ձեր բարի խոսքերի համար, երեխեք Ալեքսի ուված ամեն մի լավ բարի համար, love you too Արմիկ ջան, ո Լիանա գրել, անջան, շատ շատ ողջույն Գերմանիայից, շատ շուտվանից դու չես վլոգներ տեղադրում, լաջան, ես քեզ հետևում եմ ինստագրամում, բայց ապսոս, որ վլոգներդ էլ չենք տեսնում, քեզ շատ կարոտում ենք, լիքը պաչիկներ, Մայնե Մովսիսյանը, Ալեքսի համար մրոթիկը պաչիկներ, մերսի շատ Մարին ջան, Լյանա ջան, անգլերեն գիտեիր մինչև ամուսնանալդ, Հալիլի ջան, անգլերեն շատ լավ տիրապետել եմ, իհարկե խոսակցականը շատ ավելի լավ բացվելա, դե ամենոր խոսալուց, օգտագործելուց, հատկապես տերմինալոգյան, ամերիկյան տերմինալոգյան, ինչպես նաև դե ամերիկացիների հետ, այստեղ ամերիկացիների ու անգլիացիների հետ շատ ենք շփվում, շատ այդ տերմինալոգյան, որ ջոքերը, կատակները եւ այլն, որ ավելի լավ բռնում եմ, բնականաբար ամուսնանալուց հետո, բայց անգլերենին լավ տիրապետել եմ, ֆրանսերեն սկսել եմ սովորել Բելգիայում, երբ որ ամուսնացել եմ, գնացել եմ այնտեղ եմ սովորել, Լյանա ջան, շատ դրական էմոցիաներ ես փոխանցում քո վլոգներով, անչափ շնորհակալ եմ, իմ հենց նպատակն էլ, իմ ցանկությունն էլ հենց էտա, որ վլոգի շրջանակներում հաճելի ժամանց դրական էներգիա փոխանցեմ, ու ոնց որ բոլորիս օրը լավ լինի, Ելիզնել շատ, Ելիզնել, շատ, իսկապես Ելիզը շատ սիրունա, Ջուլիանն էլ մի հրաշալի, ջեզ շատ լավ երեխեք ունի իսկապես, գովելու տեղ ունի, տեղ ունեն բոլորն էլ, հուսամ ուղակի շուտ կհանդիպենք Ջուլիանին ու իրա հետ էլ տեսանյութ կտեղադրեմ, կտեսնեք թե ինչքան լավ կիրթ երեխեք ունի,
Բարի օր ձեզ, կարողա մենք անգլերեն սովորենք, Ալեքսն էլ հայերեն խոսի, շնորհակալություն։ Բարի օր Սվետլանա ջան, կարող ենք իհարկե, Ալեքսը շատ լավ հասկանում է հայերեն, երեխեք, առանց ոչ մի բանի, նույն անջատվեց ոնց որ թե միացավ, չգիտեմ ոնց որ թե անջատվեց ու միացավ իմ իմ հեռախոսը։ Ալեքսը ինչ է ասում, ասում է, որ Ալեքսը շատ լավ, նույնիսկ որ գնացել ենք Հայաստան, ծնողները զարմանում են, թե ինքը ինչքան լավ է խոսում, հասկանում հայերեն, բայց ինքը ընդհանրապես էտենց է, էտենց հետազոտությունների արդյունքում պարզվում է, որ երեխաները, ովքեր բազմա լեզու ընտանիքում են մեծանում, այսինքն մաման մի լեզվով է խոսում, պապան մեկ այլ լեզվով է խոսում, իր դեպքում այստեղ երեք լեզու է, հայերեն, անգլերեն, ֆրանսերեն, երեխան արդեն ընտրում է պատասխանել, ինքը հասկանում է ամեն ինչ, բայց պատասխանելու համար մեկ լեզուն է ընտրում, որը որ իրան հեշտ է լինում։ Հայերենը բնականաբար բոլորս գիտենք, որ մի քիչ դժվար լեզու է, ու ըստ երևույթին ինքը իր համար ընտրել է պատասխանը անգլերենը, անգլերեն է պատասխանում, չնայած հիմա որոշ բառեր կա, որ հայերեն է դա մեջ բերում, բայց հիմնականը ճիշտ է անգլերեն է բանան, բայց հետագայում եթե իսկ ես շարունակում եմ իր հետ խոսում եմ միայն հայերեն, երբեմն ճիշտ է հարցը ուղում եմ նաև անգլերենով կամ չգիտեմ կարող ֆրանսերենով ուղում եմ, բայց հիմնական իմ ու իր մեջ խոսակցությունը դա հայերենն է, ջեսը անգլերենն է, ու մնացած արդեն կողքից լեզուները կհասցնի կսովորի։ Բան չի ես կորցրել, ջան, Ալեքդ, անպայման կմիանա, մեսեջին էլ կմիանանք, բոլորին էլ հեսա կասեմ, Լանան էլ վլոգներ էր նկարում, ինքը ապրում է Գերմանիայում ու իր առօրյայից գեղեցիկ գեղեցիկ վլոգներ է նկարում, երեխեք ջան, կարող եք իրան էլ միանալ, անպայման, չգիտեի Լան ջան, որ կորցրել է, սիրունս, անպայման կմիանա։ Լուսյա Մանուկյան, բարև Լյան ջան, շատ լավն եք, Ալեքսը շատ լավ է, մերսի շատ Լուսյա ջան, Ռուզաննա Մարկարյան, բայց չկրճատես վլոգի քանակը, Լյանա ջան, հենց արտանանում ենք ձեր հետ, եմ սուրճս խմում, ձեզ շատ եմ սիրում, հավեսա ձեր հետ, անջամ Ռուզաննա ջան, հա, մեկ-մեկ ասում եմ, գուցե մեկ ծանծրան ու մեկ ամեն օր, ոնց որ ես գալիս եմ իմ առևտրով հիմնականում, բայց փորձում եմ, որ առևտրը հետաքրքիր լինի, չեմ կրճատի, կներես կարելի է իմանալ, քանի տարեկան է ձեր աղջիկը, չէ անջան, չի կարելի, էդի մեծ գաղտնիքա, բալշոյ, բալշոյ, Ալեքսին տվեք, պահեք ու մի լավ սիրենք, չէ, Ալեքսիս չենք տապել, ենքա ես դպրոցիտո դժվար եմ ուղարկում, Ալեքսին ու մամայի հետ ամենում, նո, նե, Այդանա, Այդա ջան, Ալեքսանդր Կրասավչիկ, շատ լավն եք, որպես ծնողներ, շատ լավն եք, ջեսը լավ պապա, անչափ շնորհակալ եմ Այդա ջան, շատ շնորհակալ ենք, Էլիզովա, Էլիզը, Արփինե ջան, Էլիզը ջեսի աղջիկն է, ունենք բան, ունենք վլոգ, ունենք իր հետ, կարող եք նայել, եթե հետաքրքիր է, հարցը արդեն, քանի որ երբ որ սկսել ենք հարցը կար արդեն, երևի թե ուշ եք միացել դրա համար, ուղղակի նորից չասեմ, ջեսը նախկինում ամուսնացած է եղել, ունի մեծ երեխաներ, Էլիզը ու Ջուլիանը, Էլիզի հետ ունենք տեսանյութ, կարող եք նայել, երևի թե հետ էր ոնց որ թե, Լյանաս, քեզ շատ եմ սիրում, իմ ջիգյարով յութուբյան ընկերուհի ջան, շատ ենք սիրում, Նելին սա միացել, Լյան ջան, ողջույն, Նել ջան, լիքը պաչիկներ քեզ կարոտել ենք, Ագնեսան գրել է, Լյան ջան, պրիվետ Ագնեսա ջան, մատկով ես խմեմ սառեցի երեխեք, ձերն էլ սառեց, այս անգամ, որ գնամ խանութ, հիշացրեք ինձ իմ թանկագին բարեկամներ, Լյաննա ջան, միաց տեղից կոֆեից վերցրու են հայկական, ուղղակի ջազվե չունեմ,
Բայց արդեն սովորել եմ այս տիպիկ օֆեներին, բայց լսել եմ, չեմ իմանում ինչքանով ճիշտ, ինչքանով սխալ, որ առավոտ շուտ, եթե սուրճ ես խմում, մետաբոլիզմդ լավ է աշխատում ու նպաստում է նիհարելուն, բայց սուրճը պետք է դառը լինի առանց շաքար, առանց քաղցրացուցիչ, առանց ոչ մի ինչ որ մի բան։ Դրա համար ուզում եմ ոնց որ, չգիտեմ, այտենց մտկովս անցնում է, վերցնեմ մեր հայկական այդ սուրճիչ, այստեղ կան դե վաճառում են, դե հայկական սուրճը որն է, արաբական սուրճ, այստեղ հայկական չեն ասում, այստեղ այդ սուրճը ճանաչում են որպես թրքիշ քաֆի, այդ կոֆեից վերցնեմ, արաբիկայի այն չա, վերցնեմ աղացած, առանց իրանց համեմունքների, ու բանան եմ, ջազա չնեմ, երևի կասրուլերի մեջ է, թե խմենք։ Բելգիայում եք ապրում։ Անջան, հիմնական մեր բնակության վայրը, այո, Բելգիան է, արդեն մի որոշ ժամանակ է, անցած տարվա ամառվանից այստեղ ենք, Աբու Դաբիում ենք, բայց այո, մեր հիմնական բնակության վայրը Բելգիան է։ Ես Ալեքսի և Ռուբինայի աղջկա Ալարայի համար լավն է, չէ՞ Ռուբինայի աղջիկը, ես էլ եմ, որ նկարման ենք, ոչ չի ուզում, սենց իրան նստեցնի, ես ասում եմ, բայ, իսկականից շատ լավն է, Ալարան համով բալայա, Լուս ջան, ես էլ եմ շատ սիրում, Greetings from Finland, I have Armenian wife and we have 3 little children. Oh, Simo jan, դու ամենա երջանիկ, ուրեմն տղամարդն ես, եթե ունես հայկին, որովհետև հայկինը իր ոնց որ տանսյունն է, դա ճիշտ է, իրականությունն է, ու աստված պահի ձեր 3 բալիկներին։ Անահիտ Լանջյան, Լուլուի տնտեսականում ջազվակա։ Հա, Անահիտ ջան, գիտեմ, կա, մի տարի առել եմ, հետո տարել եմ Բելգիայել, ստեղից եմ հետո տարել, ուղղակի հետ, որ պիտի առնեմ, հետո ձեռս չի գնա, գցեմ, գիտեմ, այն քձիպ կողմս բռնելու, հա, ասեմ, ջեզ դե սրա համար վճարի, տանենք, հասցնենք Բելգիա, Բելգիայում էլ արդեն գիտեմ, մի անգամ հասցրել եմ, դրա համար ձեռս չի գնում, այտենց բաները, որը որ պիտի թափեմ, աշխատում եմ, ու հետո այնքան բան եմ հավաքել, արդեն գլխից այնքան բան եմ հավաքել, Ալեքսի խաղալիքները ինձ թվում է մի 3 չամադան կլինի, ու սենց ամեն անգամ նայելուց ասում եմ, բա այս թափելու ենք, գնանք, ինչ անենք, դրա համար հիմա այտենց տանովի բաներ աշխատում եմ, չառնեմ, ձեռս չի գնում, առնեմ, թափեմ, քձիպությունս բռնում է։ Սվետլանա ջան, իսկ քրիստոնեության վերաբերյալ մանկական հայկական փոքրիկ նկարազարդ գրքեր քնածնելուց առաջ, որ կարդաք, միայն աղոթեք հավատքի սերմանումը, ապագայի լուսավոր հիմքը կդնի Տերը։ Սվետլանա ջան, շատ ձեր հետ համաձայն եմ, այստեղ մենք չունենք, պետք է ազնիվ գտնվեմ ու ասեմ, որ իմ հետ չեմ բերել մանկական աստվածաշունչը, մոռացա բառը, կարդում եմ ու մտքով նաև կարդում եմ, այստեղ իմ հետ չեմ բերել հայկական աստվածաշունչը մանկական, որովհետև երկրը երկրի իր գնալուց քիչ բաներ ենք մեր հետ վերցնում, արդեն ու նամանավանդ որ գա, ինքը դեռ նոր է, դեռ իր ուղեղը ամեն դեպքում այդքան շատ չի ա, հիմա կարա, արդեն կարդա ու Բելգիայում էլ չունենք, էլի պետք է ազնիվ գտնվեմ, մյուս անգամ որ գնանք Հայաստան, անպայման կգնեմ ու հետս կբերեմ, հա, Բելգիայում ունենք մի քանի գրքեր ունենք, որ կարդում եմ հայերեն լեզվում, այստեղ հայերեն գիրք ընդհանրապես չունենք, նորից, որովհետև գրադարանում, գրախանութում չեմ վաճառում հայերեն գրքեր այստեղ, մենք որ եկել ենք, վերցրել եմ ընդամենը 1-2 փոքր անգլերեն լեզվով գիրք ու հիմա որ դպրոցա գնում ֆրանսերեն, ֆրանսերենում իրան տալիս են գրադարանում գիրք, իսկ մուլտերը այդ ձեր ասած աստվածաշունչը ես իրան հեռուստացույցով միացնում են կան մանկական այդպես մուլտֆիլմեր, որ ինքը դիտում է մուլտֆիլմերի
տեսքով։ Մեկ էլ աղոթքը կարդում ենք գիշերը քնելուց առաջ մտովի հայրմերը ասում ենք հայերեն, բայց գիրքը չունենք, ապագան ձեր կբերեմ, արդեն Հայաստան որ գնամ, արդեն այն տարիքն է որ հա կարա, բայց մինչև այդպես չեմ կարդացել, ճիշտ է ձեռքս դնեմ սրտիս ու անկեղծ ասեմ, գիտեք, սուտ խոսալ բաներ չեմ սիրում։ Լան ջան, Ալեքսը հրաշք է, երբ քեզ հարմար զգաս եւ կոճիկը ընտրում։ Սկես եւ Էլենա ջան, ճիշտ է, երբ որ ինձ կոշիկ ասում, երբ մտնենք խանութ, ինքը իմ համար շորեր է ընտրում, ոչ միայն կոշիկ եւ հագուստ, ամեն ինչ ընտրում, մամի, մամի, this is good for you ասում, ու գալիս է հագցնում ամենակարևորը։ Արմենուի ջան, Լանա ջան, իսկ հետագայում միշտ ապրելու եք Բելգիայում, Ամերիկա չեք գնալու։ Արմենուի ջան, ճիշտ ասած, երբեմն մի որոշ ժամանակ առաջ կար, որ մտածում էինք նաև տեղափոխվենք Ամերիկա գալու համար, որ ասում եմ, մինչև չգնանք, մի որոշ ժամանակ չմնանք այնտեղ, չենք կարա ասենք, արդեն ասել եմ, ոնց որ այդ Ամերիկայում լավ բաներ կան, այդ Բելգիայում էլ լավ բաներ կան, հիմա պիտի ոնց որ ծանր ու թեթև անենք, տեսնենք որտեղից ենք ավելի շատ լավ բաներ ստանում, որտեղ գնանք ապրենք, չենք իմանում, որովհետև վերջին տարիներին փոփոխություններ շատ ա եղել ու շատ բաներ այդտեղ չենք եղել, բայց լսել ենք, որ այդ թանկությունները եւ այլն, եւ այլն, արդյոք արժի գալ այդտեղ, թե չէ։ Հլը որ Բելգիայի համար ենք մտածում, Բելգիայի վրա է մեր ուղղվածությունը, բայց դե Ջեսի ընտանիքը, գիտեք, Ջեսի եղբայրը ունի Տեխասում, որ անպայման ուզում է այցելի, այդ ընթացքում կտեսնենք, թե ինչ կլինի, ինչ չլինի, բայց վերջին ժամանակների այս իրադարձությունը մեզ հետ է պահում Ամերիկայից։ Ագնեսա ջան, ես սկսա ժամանակ չեմ ունենում Արմենիայի մասին, շատ սկսած անեմ, որովհետև ասեմ, որովհետև տարվա մեջ գնում եմ, այցելում եմ, ու արդեն ոնց որ տարբեր տեղեր եմ լինում, դեն շատ պետք է ազնիվ լինեմ, չէ, չեմ ոնց որ վայ գնայի Հայաստան, ես երկար ժամանակ չեմ բացակայում Հայաստանից, տարին ունի ընդամենը ոնց որ 12 ամիս, հիմնականում որ այս տարի կարճ մնացի, բայց հիմնականում որ գնում ենք 2 ամիս, մնում ենք 2-3 ամիս, մնում ենք Հայաստանում, մնացածը ասենք Բելգիայում, այստեղ ենք եղել մի որոշ ժամանակ, ընդնենցա որ չեմ հասցնում կարոտել, երբ որ գալիս այդ կարոտելու ժամը, արդեն գնում եմ այնտեղ, բայց ամեն ժոպե, ամեն վայրկյան չէ, որովհետև ընդհանրապես պետք է ինձ թվում է մարդը նաև կարողանա կանտրոլիրավածյանի իր կարոտելու այդ զգացողությունը ևս, եթե դու գնացել ես ուրիշ երկիր, ուրեմն պետք է ոնց որ բաց թողես այդ կարոտ ասված հասկացությունը, արդեն կարողանաս, հա ճիշտ է, մեր հայրենիքը, մերը, բայց նաև երբ որ գնում ես ուրիշ երկիր, արդեն պետք է կարողանաս այդ մերվել այդ երկրի հետ ու առաջ գնաս, հակառակ դեպքում ինքդ քո հետ չես կարող, դա հոգեբանական ծանր նստվածք է դնում, պետք է կարողանաս բաց թողես այդ կարոտը մի տեսակ, պետք է հետ մղես ու կարողանաս այն երկրում, որտեղ ապրում ես, այտենց գնաս առաջ, բնականաբար այդ կարոտը լրացնելու համար էլ գնաս ամեն տարի փորձես հաճախակի գնաս, իսկ հաճախակի գնալու համար օրինակ ինձ շատ ժամանակ կարող ասեն դու ասենք քծիպես այս բանը, չգիտեմ, չարեցիր, չարար, էժանը առար, բայց մենք ունենք բյուջե, այդ բյուջեում ես գտնում եմ, որ իմ համար ավելի լավ է ինչ-որ թանկ, չգիտեմ, եսի մինչեր չառնենք, բայց մենք կարողանանք տարվա մեջ մի անգամ գնանք Հայաստան ու իմ կարոտը տենց առնեմ,
Եղել են մեկնաբանություններ, որ չգիտեմ, ինչ որ մի ածտից բան առել եմ, ինչ որ դրա փոխարեն, որ կարա ավելի թանկ առնես, կամ ավելի թանկ հագուստներ առնես ամեն անգամ, ինչ որ մարկաների հագուստներ, չէ, ես նախընտրում եմ, որ մարկա չլինի իմ հագուստը, լինի սովորական հագուստ, որ ես կգրեմ, ինձ հաճելի կլինի, բայց ես տարվա մեջ մի անգամ կգնամ ծնողներին կտեսնեմ ու կգամ։ Ես տենց եմ էլի գտնում, իհարկե տարբեր մարդիկ տարբեր ձև են գտնում, բայց դե դա այդպես, ուրիշ էլ ինչ հարցում ենք երեխեք ջան, Նանա ջան, ես ջազվա առել եմ Դուբայից, կարող ես գնել։ Հա երեխեք ջան, ստեղ էլ կա ջազվա, արդեն ասեցի, ուղղակի ձեռը չի գնում առնեմ, օտարության մեջ ապրելը դժվար է։ Անջան, դժվար այնքանով, իմ համար շատ դժվար է եղել սկզբի պահը, եւ որ ես ամուսնացել եմ ու գնացել եմ Բելգիա, ինչով է դժվար եղել, որովհետեւ ես մտածում եմ, որ ես հայերեն անգլերեն կհասկանամ, ոնց չէ, ֆրանսական հատվածում անգլերեն չեն հասկանում ընդհանրապես, մտել եմ թթվասեր էի ման գալիս, ինձանից գոհ-գոհ գնացի աշխատողին, անգլերենով հարցրեցի թթվասեր, ինքա չհասկացավ ինձ ու ինձ այդպես մենակ թողեց, գնաց, իսկ ես ֆրանսերեն չէի հասկանում, ֆրանսերենը ինձ համար շատ դժվար է եղել սկսել սովորելը, ես հիշում եմ, որ կաղագիշերը արթնանայի, լացելով ասա, ես այս լեզուն չեմ հասկանում, մարդիկ ինձ չեն հասկանում, եւ այդ շատ դժվար է, երբ որ դու գնում ես մի երկիր, դու չես հասկանում իրանց, դու ուզում ես մի բան ասես ու այդ բառը մնում է կոկորդումդ, դու չես կարողանում արտահայտվես, երբ որ խոսում են, ինչ որ մի պես մի կերպ կարողանում ես հասկացնել, դա ուրիշ է, բնականաբար միանգամից սկսել եմ լեզուն սովորել, շատ շուտ սովորեցի, այնպես չի ուշ չսովորեցի, չէ, դա նաև հենց այդ է երևի, թե որ ինձ պարտադիր ես պետքա սովորեի, մի տարվա մեջ իմ մոտ եղել է B2-ի մակարդակ, ես ֆրանսիայի դելֆն եմ հանձնել, ֆրանսիական դելֆն եմ հանձնել B2-ի մակարդակով ու արդեն էլ ինձ խոչընդոտ չկար, ես արդեն ինձ լավ ես գում կարողանում էի ասել ու արդեն համակերպվում եմ, արդեն համակերպվել եմ շուտ, արդեն երբ որ սկսեցի խոսել, մարդկանց հետ շփվել եւ այլն եւ այլն, արդեն հեշտ էր, հիմա ես չեմ տեսնում ոչ մի դժվարություն, բայց դա նաեւ մարդուց է կախված, եթե մարդիկ ունեն շատ ընկերներ, շատ ընկերասերներ են, այտենց պետք է գնան իրանց հորքուրների, չգիտեմ հորքուրների, ես շատ բարեկամներ չունեմ, այտենց որ այտենց չի, որ մենք այտենց շատ գնում ենք, գալիս ենք, ես միշտ եղել եմ ընկերներ էլ այտենց շատ, ես շատ այտենց շփվող չեմ, ես իմ ժամանակը միշտ եղել եմ աշխատել եմ, գնացել եմ աշխատել եմ, եկել եմ ու ինձ հանգիստ եմ զգացել, օրինակ նոր տարվա օրերին ես չեմ հիշում, որ ես շատ գնայի, չգիտեմ, ես բարեկամ տուն սենց տներով գնայի, ինձ որ ասում էին գնանք, ասում էին, ախոր, սա իմ համար հանգստյան օրեր են, ես ուզում եմ տանը մնամ, ես սիրում եմ տունը, կարդալ եմ շատ սիրել, կարդալ եւ այլն եւ այլն, այտենց ինձ համար հեշտ է եղել, այդքան դժվար չի եղել, բացի այդ առաջի ընթացքը, որ չեմ խոսել։ О, Агнеса Джан, мне тоже жаль, что вы не сможете остаться на моем канале. Ничего, вам же ответил мод, кажется, карта Минчев, Верч. Агнеса Джан, что если шат? Шат, что я канал, вот кажется, спасибо огромное, что были с нами. Желаю прекрасного дня. Իսկ տարերի առարկաների ուսուցողական գրքեր, չէ Սվետլանա ջան, ուսուցողական տարերի գրքեր չկա, հայերեն, եթե նկատի ունեք, ոչ հայերեն տարերը դեռ եւս չենք սովորում, հլը որ ծանոթանում ենք հայեր անգլերեն տարերի հետ, միայն անգլերեն տարերի հետ ենք ծանոթանում, դեռ 3 տարեկանա չեմ ուզում շատ ծանրաբեռնեմ,
Լեզուները առանց էլ ինքը այստեղ շատ լեզուների ա բանանում, պետք ա որպեսզի սկսի նորմալ խոսալ, խոսալու համար հարկավոր ա որ բանովանի, ինչ անում, մի լեզվով ոնց որ թե, որից հետո էլի, երբ որ Հայաստան գնամ, արդեն կբերեմ հայերեն տառերով գրքեր, այնտեղ էլ կան այդ ուսուցողական տետրեկներից, որ կարծում եմ արդեն հա մյուս տարվանից չնայած այս տարի էլ եթե ունենալ, բայց ինքը այս տարի նոր սկսում ա հայերենը բանանել, անգլերենը սովորել, ինքը անգլերենի արդեն հայերեն, անգլերեն, որ ֆրանսերենն էլ դպրոցում, որ շատ խառնի բան կլինի, մյուս գնալուց արդեն ճիշտ ժամանակը կլինի, ինձ թվում ա հայերենը, անգլերենը կիմանա, հայերենն էլ կսկսի, եղեք ես ինչքան հեռու եմ գնացել, չեմ կարող. Սիմո ջան, շատ շնորհակալություն, այո, համոզված եմ, որ ձեր կինը ամուր կինա ու շատ շնորհակալ եմ, որ դիտում եք մեր վլոգները, ձեզ ողջույններ, հատուկ ողջույններ, Սյուզանան, ճիշտ ես մտածում սրճերի, սրճեփի մասին եմ ասում, իրականում ավելորդ իրերի համար գրեթե միշտ կրկնակի ես վճարում, շատ սիրում եմ ձեր գեղեցիկ և փոքրիկ ընտանիքը, շնորհակալ եմ Սուսաննա ջան, Լանա ջան, իհարկե կարող եք չպատասխանել կներեք հարցիս համար, Ալեքսը շատ սիրուն աչքներ ունի, չեք ցանկանա Ալեքսի նման մի գեղեցկուհի աղջիկ ունենալ, Ժաննա ջան, առայժմ չէ, բայց երբեք մի ասա չէ, մինչև չիմանաս, մինչև ոնց որ Աստծո գործերի մեջ չեն կարա մտնենք, բայց եթե ինձ եք հարցնում, առայժմ ոչ, Սուսաննան գրել է, ես էլ կցանկանայի Լիանա աղջիկ ունենա, բայց դա իմ ցանկությունն է, ես էլ երեխի կուզենայի, նենց չի որ չէ ուզենա, բայց դա առայժմ հլոպոր ոչ, ապրես Լիան ջան, շատ շնորհակալ եմ Ագնես ջան, ես հաճելի օր, օրվա շարունակություն, Նունեն ողջույն Լիաննա ջան, ողջույն Նունե ջան, Արմինեն Սահակյան, բարև Լիաննա ջան, մենք շատ ուրախ ենք, որ ձեզ մոտ ամեն ինչ լավ է և դուք երջանիկ եք, շատ դրական ենք ու մեզ դրական ընկերություններ եք փոխանցում, անչափ շնորհակալ եմ Արմինե ջան, Ագնեդայե, ты понимаю, всё правильно, я сама просижу в пачкне, я побежала, но не могу оторваться, выходи почаще. Շատ շնորհակալ եմ Ագնեսա ջան, ձեզ լիքը պաչիկներ, աշխատանքից չուշանական կարծ, կհանդիպենք հետագայում վլոգների ընթացքում, լավ մնացեք. We love watching your daily videos, Ольга Нагрюм. Just one request, you can make every video in English so we can understand because I don't understand Armenian language. Ольга ջան, ինքան եմ մտածում. I think about this question, I guess I have to do. Yeah, this is second time that you are asking about subtitles, and I'm thinking now about that. Probably for maybe I will start from today. I will try. It is taking a little bit longer than just to make a video, but I will try. I have to update my system as well for video subtitles, but I will do it. Yep, I will do it. Thank you very much for suggestion. Kisses. Բարև Լիան ջան, ինչպես եք, Թինա ջան, բարև, շատ շնորհակալ եմ, բարևներ, շատ լավ ենք, չուտես, չխմես, նստես, նայես, չէ Մայնե ջան, գործ չունես չուտել չխմելու հետ, լավ կեր, լավ խմի, բայց շատ լավ էլ չեն, ընդպետ չի գիրանալ, բայց ուտել խմելով արի նայենք, հետո նիհարես, շատ ամուսինը տասի, ես ինչի այս տիկինը, կամ գուցե ամուսնացա, չէ մի խոսքով հարազատ բարեկամները չասեն, ես մեր Մայնե ինչի ասենց նիհարում, դու մի ասա Լիաննայինա նայում, ուտենք խմենք ու լավ ապրենք բարեկամներ, Գրանուշ Արությունյան, ես ուշացել եմ, բարև ձեզ, բարև Հրանուշ ջան, դու չես ուշացել իմ թանկագին, այն որ ասում ա կարևորը կյանքից չուշանանք, ես եթերից ոչինչ, հետո բանը կարելի այն ինչ անը գրկնություններ նայել իմ թանկագին, պաչիկներ կես, բարի գալուստ,
мы с вами вне одна. О, Анджар, спасибо огромное тебе. Абуль Сахакян. Ինձ մոտ պարտադիր պայման է, որ ամեն օր պետք է նայեմ ձեր բլոգան ջան, այլ տարբերակ չկա։ Աբուլ ջան, ես շատ գոհ եմ դրանից, միայն այդ ինձ ոնց որ տալիս է միտք, որ Լաննա ջան, դու պետք է միշտ բլոգները նկարես ամեն օր, մարդկանց սպասացնել չտաս։ Մտածում եմ նաև երբեմն ըստ ժամերի անեմ, ձեզ էլ ասենք, որ պիսի մանաք, Լաննան էի ժամին գալու է իր բլոգը տրամա տեղադրի, բայց առայժմ այդպես չեմ հասցնում, սուտ չասեմ, էլի սենց շուշուտի մեջ եմ անում, փորձում եմ, որ հասցնեմ։ Տակ, ուրենք եկել հասել երեխեք ջան, ես կարաչարկեի հաճախակի ուղիղ միացում լինել։ Է, Սուսաննա ջան, որ հիմա ես քեզ իմ խոհանոցուց դամ, ապսեներս պետք է լվանամ, դեռ լիքը գործեր ունեմ անել, ես նստել եմ ուղիղ եթեր եմ անում, այտենց որ այմ առևտուրը ով պիտի անի, մանանի, երեխեք, ես ես շատ շատ եմ սիրում, անպայման բան կանենք, ուղղ երթեներ կփորձեմ անեմ, բայց հելը որ հազիվ եմ ասնում, ահան, Կարմեն, գրել է շատ, հաճույքով եմ նայում Լաննա ջան, մանավան թագավոր Ալեքսանդրին, անչափ շնորհակալ եմ Կարմեն ջան, Ալեքսին լիքը պաչիկներ, պաչիկները փոխանդարձ են, Լաննա այնքան լավն է, հատկապես ձեր հումորները ու անկեղծությունը, ո Մարնե ջան, շատ շնորհակալ եմ, այո, հումորը չլիներ, ո ես շատ եմ սիրում նաև հումորասեր մարդկանց, երեխեք, հարկավոր է թեթև ապրել, բարև Լաննա ջան, բարև Սվետլաննա ջան, ծլույո, անկեղծությունդ աշխար արժել Լան ջան, շնորհակալ եմ շատ Լիլիթ ջան, հետաքրքիրը դուք Ամերիկայի բլոգերշա Էգինեին նայում եք, ես իրան և ձեզ եմ նայում, Ան ջան, ինձ թվում է Հեղինեին նայում եմ բոլորը, ինքը իսկապես շատ լավ մարդ է, ես իրան չեմ ճանաչում, բայց իր էներգիան էլ ինքը շատ լավ էներգիա է փոխանցում, դրա համար իրան այդքան սիրում են, ինձ թվում է, անպայման նայում եմ իրեն էլ, չեմ հասցնում, այնպես չի, որ բոլոր վլոգներն եմ նայում, բայց շատ հավես ընտանիք են ու անպայման հնարավորության սահմաններում բնականաբար նայում եմ իրանց, իրանց ես էլ շատ եմ սիրում, ասեմ, որ իմ գործերն էլ է մնացել, բայց կհասցնենք, ճիշտ ես ասում, Սուսաննա ջան, կհասցնենք, որ ասում է, ոչ մի տեղ չի պարաբոտը մի ոգ, վլեսնի ու բիժիտ, չի պախտին ոչ մի տեղ, մեզ անց չի հեռանա, այդ ոնց որ սենց հանգիստ, նյարդերը անջատած, ինքը նստելու է, սպասի, թե վերջապես մենք երբենք այդ գործերը անելու, ճիշտ է, Սուսաննա ջան, ոնց որ մենք իրանց նայենք, իրանք մեզ նայեն, ու ասեն, դե արի գործերը տարա, ինչ ես ինձ նայում, լրիվ համաձայն եմ, Նաննա ջան, բարի լույս, Էլադա ջան, բացելույչի կոնֆետով, նույնիսկ սուրջ ես խմում իմ թանկագին կոնֆետս, ինչ անաբեր եմ կոնֆետ ուտեմ, չէ, երեխեք որոշել եմ, ուզում եմ, որ են կոնֆետները, ով էր վերջին վլոգում գրել էր ախորժակըդ հեջ ձիետայիչ, ճիշտ եք ասում էր, գիտեք ինչն եմ հիշում, մի հատ անիկդոտ կար են, անիկդոտը չէ, աստված հոգին լուսավորի տենց են չէ, ասում Արամ Ասատրյանը, որ գնում է, մեր բակի մեջ էր, որ գնում է բժշկի մոտ, ասում է, բժշկի ջան, ուզում եմ նիհար եմ, ինչ անեմ, ասում է, պետք է ձետա պահեք, ասում է, որվա մենյուն ինչ ա ուտում, ասում է, կաղցրները, որ արնում ես, ուտելուց առաջ ես, ուտելուց հետո, երեխիք մի հատ ուտելուց առաջ, մի հատ ուտելուց հետո, բայց ինձ լավ էներգիա է տալիս, որ սենց ես շատ քայլում եմ, երևի տենց չեմ գիրանում, բայց ուզում եմ այդ քիչ քչացնեմ, մենակ մի անգամ ուտեմ, Հեղինեն շատ լավն է ու շատ ճիշտ մտածելակերպ ունի, այո Սիրո ջան, ասեմ մի մինջալով շատ լավ հայերենին տիրապետում եք, բրավո ձեր կնոչը, այդ ձեր տիկնոչ շնորհիվ եք տենց լավ հայերենին տիրապետում, այո, Լաննա ջան, բարևներ Հայաստանից Դավթաշենի,
Օ, Անի ջան, բարև, բարև, հարազատ թաղերից ա։ Ես Դավթաշեն չեմ ծնվել մեծացել, բայց նենց եմ սիրում Դավթաշենը, երևի Երևանի ամենալավ տարածքն ա իմ համար հիմա, կանաչապատ, երեխեքը լիքը, սենց շատ-շատ եմ սիրում, քեզ հարկավոր չէ, նույնիսկ եթե գնում ես ուրիշ հատվածները, բան ես անում, սենց ճնշված եմ զգում ու ուզում եմ շուտ վերադառնամ Դավթաշեն, բարև հատուկ իմ շատ սիրելի Դավթաշենցիներին։ Հիմա ասում եք, բա որտեղ ես ծնվել, մեծացել։ Ծնվել եմ Կևյան փողոցում, Կևյանի դպրոց, 63 Աղազարյոս Աղայանի անվան դպրոցն եմ գնացել իմ ջալոց, շատ լավ դպրոց էր, այդտեղ եմ մեծացել իմ թանկագիններ, մինչև եկել ենք Դավթաշեն, վերջին տարիներին ենք գնացել, շատ կուզեմ Թրիվի Անեկ Էմիրատներ, Թրիվին երեխեք որ, Թրիպ, Անեկ Էմիրատներ, ով ու նկարեք, կարծում եմ շատերին է հետաքրքիր, Թրիպ Անեկ Էմիրատներ, Էմիրատներ, տարբեր Էմիրատներ, շատ լավ, ինձ էլ ա թվում, շատ հաճելի կլինի, ուղղակի հիմա որ Ջեսի մի օր ունի ու մեզ մեքենայի ա հարկավոր, երեխեք Էմիրատներով հիանալի տեղեր ունեն, Դուբայը չեմ ասում ինչքան սիրուն տեղեր ունեն, Դուբայը տուրիստական տեղ ա, բայց Ալեյնը ինչքան լավն ա, շատ ընտիր տեղաները, 80 եմ խնդրում, Ալենը շատ սիրուն տեղ ա, շարժանել ա լավ, մի խոսքով շատ տեղեր կարելի ա գնալ, ուղղակի մեքենայի ա, պետք մեքենան մեզ այս պայծառությամբ խեղճացնում ա, մեքենան չի ա խեղճացնում, հիմա որ վերցնենք, այտենց համ Ալեքսի դպրոցն ա մոտ, համ էլ Ջեսի, մենք ես հյուրանոցում մնում ենք, տուն չենք վարձում, ինչ որ մի քիչ հեռու տեղ գնանք, որ մտածում ենք, դե ուրեմն պետք ա, եթե ուրիշ տեղ գնանք, պետք ա մեքենա վերցնենք, ու այդ մեքենան էլ էլի բան չի, իսկ սենց ամեն ինչ մոտ ա, դրա համար հյուրանոց, հլը տեսնենք, ժամանակը կփորձենք, ճիշտ եք ասում, շատ ճիշտ, լավ գաղափար ա Անի ջան, ես էլ մտածում այդ մասին, Բարևլան ջան, Ալեքսին պաչկներ, բարի, բարև Արմինկա ջան, մերսի, շատ մենք էլ ձեզ ենք լիքը պաչկներ ուղարկում, Էլադան գրելա, հա լուրջ ես պահին, սուրճ եմ խմում, կոնֆետով չեմ կարողանում, նիհար եմ 78 կիլո, հա, լրիվ քեզ հասկանում եմ, ինքան դժվար է այդ նիհար, չնայած եղել ա իմ կյանքում, որ ես սենց նպատակ դրել եմ ու լավ նիհարել եմ, ու ես գիտեմ, որ ես սկսեցի այդ կամ դպրոց գնալու պահը, կամ այդ սովորելու պահը, որ սկսեմ, ու մեկ էլ, ինչ ա անունը, աշխատելու պահը, որ սկսեմ, արդեն ինքսցինքյանքի, բայց որ տանը նստած ես լինում, բան աչկա տեսնում ա, սիրտ ա, ուզում ա, առել ես, բերել ես, որ չես կարում էլի, չուտ ես, ասում ես, լավ, ես էլ վերջինն ա, այսօր ուտում եմ ու էլ չեմ ուտում, վաղվանից էլ չեմ ուտում, բայց հլ այսօր առավոտից ոչ մի բան չեմ կերել, կոֆես ամենակ, որ խմել եմ, հետո որ տեսնում եմ Ալեքսը ուտում ա, սենց լոզերը կողքովս գնում են, ասում եմ չեմ ուտում, ու մեկ էլ ասենք ասում ա չի ուտում ինքը, սենց ասում եմ մի հոտիկ կծեմ, էլի կծում եմ, տենում եմ համով բան ա, ու էլ չեմ կարում, գնում եմ մի հատ, ասում եմ լավ, աշխարհում մեռնել կա, ոնց որ Լանա ջան, ջայնամ ինկեր գոնե այն աշխարհ գնալուց կտեն ասեթի ինչ էր, ուտում եմ ու տենց չեմ նիհարում, ես վաղուց Էգինեին նայում եմ, շատ եմ սիրում, այո անջան, ճիշտ ես, դե ինքը ինչքան ժամանակ ա սկսել, մարդիկ չգիտեն երևի վլոգները ինչ էր, այդ մարդը այդ գործի մեջ էր, գործերին վերջ չկա, մեկ-մեկ կարելի է բացառություն անել և իրար հետ հաճելի ժամանակ անցկացնել, բոլորից լավում եմ սուրճ խմելու աղջիկներ, Լիանես, ճիշտ ա երեխեք ջան, ամեն մեկը ձեր սուրճը խմի, ճիշտ ա, ես էլ հարկավոր ա բացառություն անել, ես լրիվ համաձայն եմ ու սուրճ խմենք երեխեք ջան, ոնց որ շոկոլաթով մի հատ մեր սրտները հովացնենք, հետո այդ շոկոլաթը որ ուտում ես, սենց մի տեսակ ուրիշ երջանկություն,
Ճիշտ են ասում, այ որ շոկոլադի մեջ երջանկություն կա, բայց կարելի է այդ ընդառ շոկոլադը որ վերցրել եմ, երեխեք մի կտոր ուտում ես ու բանա, շատ հագեցնող է։ Երևի հարկավոր է անցնել դառը շոկոլադին, համ քիչ կուտես, համ է երջանկության հորմոնները համաձայն են լրիվ քաղցրը սենց ավելացնում է մեր մեջ, մի տեսակ երջանիկ ես լինում, բայց մեկ-մեկ ուզում եմ սենց մի հատ, որ չեմ ուտում երկար ժամանակ քաղցր ու ինչ-որ քաղցր բան եմ տեսնում, ասենք տորտ, ես պատկերացնում եմ, որ ես կարամ այդ տորտը վերցնեմ ամբողջությամբ, սենց կլոր ու նստեմ ուտեմ, մեկ-մեկ ասում եմ սենց վիդեո եմ անելու, չուտեմ, հետո մի հատ վերցնեմ, մի հատ մեծ տորտ ու տեսնեմ, թե քանի, ինչքանը կուտեմ, արդյոք կուտեմ, թե չեմ, թե այդ իմ պատկերացումն է։ Բայց այտենց եմ մտածում, բարևներ Մոսկվայից, բարև Վիկա ջան, բարև Լաննա ջան, հրաշք ընտանիք ունեք, աստված պահապան Ալեքսին պաչիկներ, անչափ, անչափ ի սրտե շնորհակալ եմ Շագանե ջան, մենք էլ ձեզ ենք լիքը պաչիկներ ուղարկում, Էլադա ջան, Я с тобой совершенно согласна, дорогая. Хотя бургерена кич герек, а работян марзвек ми аларек. Ха, ну не джанет аларелы лаванчи. Порцум եմ չալարեմ, օվարարի ոչ դալարի, տենց ասում եմ, բայց չի ստացվում առայժմ. Արմենուհի ջան, Լաննա ջան, իսկ երբևէ եղելա, որ քո և ձեզ մեջ որպես օտար մարդ իրար սովորությունները, հայկական սովորությունները իրար համաձայնության չգաք, քո դուրը չգա կամ իրա դուրը չգա։ Արմենուհի ջան, մի հատ սպասի, լավ հարց ես տալիս, սպասի, մի հատ լավ երկար մտածեմ այդ հարցի շուրջ, թվում է այդ հարցն ենցա, որ հայ տղամարդն էլ կարաս էլի բանան ես, տենց համաձայնության չգակ ինչ-որ հարցի շուտ, եվի հայ տղամարդ հետ ավելի շատ, որպես օտար էր գրացի, հելե մի ռոպե մի հատ լավ լուրջ հարց ես տալիս, օրինակ սպասը, մեր մոտ դե տարաձայնության առարկա չի չեմ կարա ասեմ, ինքը տանել չի կարում սպասը, օրինակ հայ ընտանիք պատկերացնում եք, որ սպաս չուտի, ջեսը սպաս չի սիրում, հոտը որ զգում է, համեմ չի սիրում, համեմի հոտը, եթե ճաշից մի հատիկ համեմ տեսավ, հետի չի ուտի, բայց ընդհանուր առմամբ չէ, բնավորությամբ ես էլ, երևի թե ես իմ բնավորությամբ ընդհանուր առմամբ զիջող եմ, ըմբռնող եմ, ինձ գովերք եմ, մի քիչ ոնց որ ես ինձ գովերք եմ, ես հայ եմ, հայուհի եմ, մի խոսքով, տենց ես ավելի շատ երևի թե զիջող, ինքն էլ ասում շատ հեշ դու ամեն ինչի հետ հարմարվող ես, դե բա բնականաբար իմ ամուսինն է, բա պետք է հարմարվեմ, եթե տղամարդ է, ինչ-որ մի բանը սենց չի սիրում կամ այնպես չի սիրում, նենց կոտոշներով չեմ, որ ասեմ, չէ, ես սենց եմ սիրում, սենց կանեմ, չէ, հա, հասկանում եմ, նախ փորձում եմ, հասկանամ ինչի չի սիրում ու այդ մի քիչ ավելի թեթև նայող եմ, հիմի այդենց կոնկրետ ինչ-որ բան չեմ հիշում, որ ասեմ, այնակ ես հարցի շուրջ, ինքն էլ հարմար կարող ինչ-որ մի բան ասի, օրինակ գիտեմ ես, ինքը ճղած ջինսեր չի սիրում, որ ես հագնեմ, ես էլ ասենք չենց չի կարող ինչ-որ մի բան տեսնեմ, մի անգամ եմ ունեցել իմ կյանքում ճղած ջինս, էդի հիշեցի, ասեց, ասում է, մարդիկ կմտածեն, ես քեզ շորջ եմ առնում, դու այդ ճղճղած ջինսերով, ես էլ առնեց, ասեցի, այդ ժամանակ դպրոց էի գնում, ֆրանսերեն էի սովորում, ասեցի, հա դե ես ոնց որ քո այդ հակնելուց ուրիշ բան կհակնեմ, ասեցի, լավ ու շատ ես ուզում, ան, ոնց որ մենք իրար, այդ ինչ-որ բան չկա, ինչ-որ լուրջ, որ ասենք, որ չէ, սենց ինքն էլ է բանանում, ինքն էլ ընկալում, այ հիմա փորձում եմ, էլի մի հատ ինչ-որ լուրջ բան բերեմ, հլը հիշեմ, բայց չեմ կարում հիշեմ, երևի թե չկա առանձնապես, հարմարվող է, ինքն էլ է հարմարվում, ես էլ եմ հարմարվում, եթե ընթացքում ինչ-որ մի բան հիշեմ, հլը կասեմ, հլը բողոք էլ տեղ որ ունենամ, կհիշեմ, որ ներս բերեմ, բայց հլը չեմ հիշում, երեխեք, ներող գտնվեք, տեսնենք, Լան ջան, բարի լույս, լուսինե ջան, լուսինեն,
Լիվ լուգներ ունի երեխեք, Իսպանիայում է ապրում ու շատ համեղ խոհանոցային ալիք ունի, որ նայես հավես հետաքրքիր իսպանական բաներ է պատրաստում, ուտեսներ է պատրաստում, Լուսինեից սովորել եմ, ինչն եմ սովորել, մի երկու ճաշատեսակ ասել իսպաներեն, որեմ, որ Իսպանիայում ճամփորդում էինք, ասեց ոնց անեմ, այն կարտոշկա, այն ձվածեղը տորթի նման, որ ունեին, այն որ պետք է կափարիչով փակես, ես էլի չի պատկերացնում, թե ոնց են անում, մի խոսքով էլի իմ համար հատուկ նկարել է Լուսինես, ու ես էլ լավ սովորել եմ, այ Բելգիայում շատ հաճախ պատրաստում էի, ուստեղ կափարիչ ունեմ, ինչի՞ չեմ զարգում այդ իսպանական ձվածեղից, որովհետև ստեղ գիտեք, կաստրուլյաները կափարիչներ չունեն, ես էլ չեմ կարում այտենց համով բաներ սարքեմ, այ կարոտել եմ, որ գնամ Բելգիա, այդ ձվածեղից եմ սարքելու, նրանջան 50% սև շոկոլադ, որ ուտես, չես չաղանայի և շատ առողջարար է, Ալեքսին կարող ես տալ, հա շատ համաձայն եմ ձեր հետ, իսկապես լավնա, մի քիչ որ դառնա, դե ոնց որ կաթնային շոկոլադը ավելի հաճելի է, բայց հնարավոր է, այս մեկը որ վերցրել եմ, ես մի քանի օր առաջ կհիշեք, մի որոշ ժամանակ առաջ այդ մալինայովը վերցրեցի, այդ մալինայով իսկ հիշացրեց ինձ, էլի Իսպանիայում էինք վերցրել, բանի ճանապարհի վրա խանութ էր, ինձ մալնան մեջը, շատ նման էր ես, շատ լավն էր իսկապես, ու հաճելի է, կարող եմ ուտել, կարող եմ սենց տեղափոխվել, ու մի կտորով բավարարվում ես, այդ դառնությունը չի թողում, որ շատ ուտես ու հագեցնում է իսկապես, հլը փորձեք, տենց էլ եթե քաղցրակերեք, հլը փորձեք, Լանաջան երբեք վերադառնալու Բելգիա, Բելգիան Նոնաջան, հլը որ աստված գիտի, դեռ ստեղ ենք մինչև այս սեմեստրը, այստեղ ենք, ես էլ Բելգիան արդեն երևի կարոտել եմ, երեխեք մի տարի բացակայելուց հետո կարոտում ես այդ երկիրը, ուրեմ հասել նվարդնագրե, բարև ձեզ Լանաջան, ոնց եք, բարև նվարդջան, լավ ենք, դուք լավ լինենք, իմ թանկագին հարազատ բարեք կամ Լուսինեսագրել, ամուսիններով պետք է փող զիջումների գնալ, որ երջանիկ ընտանիք ունենալ, այո Լուսինե ջան, լիովին համաձայն եմ, որովհետև ամուսինն էլ եթե ինչ-որ մի բան ասում է, ուրեմն ինչ-որ մի բան մտածում է, դրա ամեն ասած իտա հենց նենց չեն ասում, եթե ընտանիք ես կազմել, ուրեմն պետք է իրար հարգելով, իրար լսելով գնաք առաջ, եթե պոզերը տնկեցիր, չէ ես սենց արեցի, ընկերուհի սենց ասեց, ես սենց պիտի անեմ, ինքը սենց արեց, ես նենց պիտի անեմ, չէ, էտի տենց չի լինի, իրար ասելով, սիրուն, ազգությունը կապ չունի, ինչ ազգել ուզում է լինի, պետք է իրար ասելով, հաշտ, խաղաղ, ընտանիքում պետք է խաղաղություն լինի ու տենց հաշտ, խաղաղ ապրեք, դրա համար միայն փոզիչումների, հասկանալ իրար, դու էլ ինչ-որ մի բան որ ասում ես, ինքն էլ պետք է լսի ու բացատրես ինչի ես, դու էտենց կարծում, երբ որ ասում ես ինչի ես, դու էտենց կարծում, ինքն էլ արդեն ուրիշ ձև, ովհետև կավա մի բան ասեց, բայց չասես ինչի ես, դու սենց մտածում, այդ մարդը չհասկանա, բայց ինչի ես, այդ մարդը ինչի ասենց մտածում, մի խոսքով զրուցելը ամուսիններով ամենաճիշտն է, որ իրար հետ զրուցեն ու առաջ շարժվեն, իրանց ընտանիքը առաջ տանեն դեպի պայծառ ապագան, ողջույն Լանջան, ուրախ եմ քեզ տեսնել, ողջույն Գայուշս, ոնց ես, լավացավ, եղեք Գայուշը Ֆրանսիայում ապրող վլոգերներից էլի, երևի թե շատերը ծանոթ եք, ես վերջերս հիվանդանոց էր ընկել, հուսամ, որ Գայջան լավ ես հիմա, տեսա, որ արդեն նվագում ես, կես ուրենցը տանն ես, նենց որ քեզ լիքը պաչիքներ, Լանջան, արի Բելգիա, քեզ համար կուղարկեմ այդ կափարիչներից, Լուրջ ջան, գալու եմ, ուզեմ կափարիչը, տես բոլոր մարդիկ վկա, գալու եմ, ուզեմ, որովհետև Բելգիայում նայել եմ այդ կափարիչից, չեմ գտել, գուցե ճիշտ խանութ չեմ նայել, բայց մի քանի խանութում նայել եմ այդ կափարիչներից ու չեմ գտել, բանը սովորական կափարիչով եմ անում, բայց դե քո կափարիչը լավ կափարիչ էր իհարկե, մեծ հաճույքով կընդունեմ այդ նվերդ Լուրջան,
Պաչիկներ, բարև ձեզ, ինչպես եք, բարև Արմ, Արմ ջան, շատ լավ հուսով ենք, որ դուք էլ լավ եք, իմ տղաներն էլ են ապրում Բելգիայում, լան ջան, լավ երկիրա, ուղակի լեզուն է դժվար, ճիշտ եք, Նունետ ջան, շատ լավ երկիրա, մարդիկ լավն են, ժպտերես են, տխուր չեն ձեզ, օրինակ, Իսպանիայում մարդիկ խմուրի դեմք ունեին սենց, ճիշտ այնտեղ բան էր, բայց սենց հետո իրար բան էին անում, օրինակ Բելգիայում երբեք երբ որ հերթի մեջ ես, ստեղ տենց հերթի մեջ կանգնած ես, չէ, իսպանացին կավագա դիմացը, սենց սիրում, կտրենք հա առաջ, յանի թե դու օտարերկրացի ես, իրանք մի քիչ ունեն այդ բանը, էլի, Քեզանից առաջ կտո եղբա, ես կանգնած, սխալ եմ կանգնած, հերթի մեջ կանգնած եմ, ավի ինձանից հետո հերթ հարցրու կանգնի, Բելգիացիները երբեք այդպես չեն անի, սիրուն գալիս են իրար հերթա, նույնիսկ մեքենաները, այնտեղից գալուց հիշում եք, ասում է, այսինքն մեքենաները նույնիսկ քշելուց են, գալիս են դիմացդ, կտրեն, գա դիմա, ա, նույն ճանապարհով գնում են, ինչի է այդպես անում, իրանք իրար ճանապարհ տալով, բելգիացիները սիրուն կարգով գնում են, այդպես բաներ, ոնց որ հարևաններ ժպտերես, իրար փողոցում չես ճանաչում, իրար բարևելով գնում, բոնժուր, բոնժուր ասելով գնում ենք, մինչև տեղ ենք հասնում, հաճելի երկիրա, ուրախ երկիրա, մարդիկ լավն են, շուտ ապաքինվիր, Գայանե ջան, այն քո նվագելուց ես հուզվել եմ, հա Լուսինե ջան, բոլորս Գայուշին ապաքին, շուտ ապաքինում մաղթենք, Գայանք ես շատ առողջություն, հետևում ենք վլոգներին, ըհն, Գայուշես քո հետևորդներից են, ես ձեզ մեր տանն եմ սպասում, օքեյ Լուս ջան, արդեն ձեր տուն էլ կգանք, կյանք ինչի չէ, Իսպանիա ոտներս են հնի, ձեր տուն էլ կգանք, մի հատ քո համով սարքած ուտելիքներից փորձենք Ֆրանսիայում, հերթ պահելու առանձնակի կուլտուրան է, շա, հա, ճիշտ է, Գայ ջան, Ֆրանսիայում էլ են հերթը պահում, բայց նույնը չի կարա ասենք, մեր իսպանացի բարեկամների առաջ, սիրում են առաջինն է, նույնն է պորտուգալացիները, Զիջող ու համբերատար հատկապես հղիների, հաշմանդամների ու երեխա ունեցող մամաների հանդեպ, շատ ուշադիր են, այո Գայուշ ջան, ֆրանսիացիները տարումով բան են, չնայած Ֆրանսիայի տարբեր հատվածներում Ֆրանսիան գիտեք շատ-շատ մեծ է ու ըստ տեմպերամենտի են, ոնց որ հայերը չէ, տաքարյուն են, սենց բան են, այնտեղ այդ տաք հատվածներում ապրող ֆրանսիացիները ավելի տաքարյուն են ու սենց իրանք է սիրում են վզզզզզ գնալ բանը վանցնելուց, մոռացան, այդ քաղաքը չմտանք, որովհետև նենց բան էր, բուշոն էր, խցանում է ու բոլորը առաջ էին մղվում, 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 ասեցինք լավ ես երկիրը ոնց որ բաց թողնենք, դենց երեխեք ջան, այդքան է, տեսնեմ էլ ինչ կա այստեղ ու չեմ պատասխանել, հա Գայ ջան, մտածում եմ էլ գիտես ինչ միտքով ասացավ, ասում եմ բոլոր հայ վլոգերներով սենց հետաքրքիրա չի լինի, կա այտենց բան թե չէ, ուղիղ միացում անենք սենց, տարբեր տարբեր միանանք, ճիշտ բացատրեցի թե չէ, սենց լայվ անենք, բոլորս միասին նույն հարթակում, հա սենց, չի գիտեմ ուտենց լինումա, թե չէ, հետաքրքիր լավ կրկնցումա, հետաքրքիր կլիներ, երեխեք հետաքրքիրա, ժամը քանիս, նա իմ ենյուս հեռախոսը, նա եմ տղուս դպրոցի գալու ժամը չլի, հանկարծ մնա մաման սենց մենախոսությունը, մաման սենց խոսումա գալաջիա, մեկ էլ Ալեքսը մնա դպրոցի շեմին հել մի ռոպե, տասերկուսանց 43 ռոպեյա, ուղեղ մեկին ես դուրս պետք ագամ, նենց որ 15 ռոպել ունենք իմ թանկագին բարեկամներ, հահասջան, մերսի, լուշջան, մերսի,
Ժամը ես չի պատկերացնում, երկու ժամը մենք միասին զրուցում ենք, երեխեք ջան, Մադլենըս, բա որ մի տեղում հավաքվեք բոլորդ գեղեցիկ սեղանի շուրջ ու դե պատկերացրեք, հա հետի կենացներին հերթ չի լինի երեխեք, Yes, you can do it together. It's a Zoom group video. Yeah, Zoom of I know. Yeah, you can do it with Zoom, but I'm just wondering if we can do in YouTube as well or не знаю. Как групповой эфир. Ah. Oh, Anjan, ka pastoren, tes du aveli tegyak es. Harkavora uremen mi hat kazmakerpel grupayvoy. Եղեք Աննան էլ բանա, Աննային էլ երևի թե շատերդ գիտեք, Աննան էլ վլոգերը, բանը Ռուսաստանում հավես-հավես վլոգներա նկարում, լեզուս արդեն խառնվեց իրար, նենց որ դուք Աննային էլ երևի թե ճանաչում եք, երկու համով տղա էլ ինքը ունի, YouTube-ը չգիտեմ ունի, հնարավորություն թե չէ, կկազմակերպենք մի սիրուն օր, հա, Կայճան, Մեր մոդել Լանաջան հերթ պաշտպանում են, շատ շնորհքով են, իրանց մոտ տարբերություն չեն դնում, ինչ ազգ են մանավանդ, այերի նկատմամբ շատ լավ են վերաբերվում։ Նվարճան, այդ որտեղ էր, հլը կհիշացնես ձեր մոտ որտեղ էր, ինձ թվում է Ռուսաստանն է, հա, ռուսերեն տարերով ա գրած դրա համար, չեմ իմանում։ Հան ջան, ոնց որ թե դու ավելի լավ գիտես ես ծրագրից, բանա, գուցե ես գաղափարը իրականացնենք, հա? Բիծերում ենք, ահան, տենց են մտածում էին Վարդյան։ Հա, ռուսներն էլ սիրում են հերթ պահել, ռուսները ավտոբուսի համար էլ սենց երկար հերթ են պահում իրար հետևից, առանց հերթ տալու, ճիշտ է, մարդը սպասում է սիրուն շնորհքով, ինչքանը, ոնց որ եթե տեղ չի լինում, սպասում է հաջորդը կգա, դա ջրոր Հրելով չենք գնում, մտնենք ներս։ Աննաս կեզ պաչիկ։ Հա, Անջան, Ռուսաստան շատ երկար ժամանակ չեմ եղել, եղել եմ մենակ այն ժամանակ Լենինգրադ, Լենինգրադում եմ եղել, այդեղ նկարել ունեմ մի հատ, մամաս պապաս ինձ տարել էին առաջին դասարան ընդունվելու համար, ինձ տարել էին Չեխոսլովակիա, այն ժամանակ Չեխոսլովակիա էր ոչ թե Չեխիա, դեռ բաժանված չէր ու Լենինգրադով, իմ ամբողջ այդ ճամփորդությունը հիշում եմ, շատ շատ սիրուն էր, ամեն ինչ հեքիաթային էր, ինձ համար այնտեղ այդ պայուսակ էին պիտերից էին պայուսակ էին գնել, մի խոսքով շատ մեծ հիշողություններ ունեմ։ Պաչիկներ լուս ճան, երեխեք ճան, եթե ոնց որ թե սաղս գնանք մեր գործերով, երևի թե ձեզ էլ ոնց որ թե թողնեմ, որ դուք գնանք ձեր տան գործերով, ոնց որ ամուսինը չի գա էլ իրիկունը ասես, դու էդ ինչ էր անում ամբողջ օրը, որ տները չես մաքրել ու տենց լիքը գործեր, ձեզ երևի թե ասեմ ցտեսություն, Make a link, send email to everyone, open the link so all of you can be a screen from your computer. Ah, okay, Susanna Jan, thank you. Thank you very much, Susanna Jan. It's a really very good idea, I think, and I think you all will like it. Կարելի այրեխեք տարբերակները, ասում են կան տարբերակները տենց անելու, ենպես որ կարելի ավ միատ հետևողական լինել ու միատ վլոգեր ընկերներով կազմակերպենք ուղիղ միացում մեր հետևորդների հետ, որովհետև մեկա մեր հետևորդները գրեթե բոլորը մեր ոնց որ իրար հետևում ենք էլի, բոլորիս հետևում են ու ինձ թվում է շատ հաճելի կլինի, տենց խառը բոլորով միասին մեր հարցերը կտանք,
ու մեր օրը ուրախ կլինի տեսություն, լան ջան, այդ հուզմունքից չի ջեսը, կողքը չի դրա համար ես հուզ... Հա, Արմին ջան, դրանից է, իմ կեսը այսօր չկա, դրա համար մի տեսակ սենց թերի ոնց որ լինեմ, ճիշտ աջեսս որ կողքս է լինեմ, ես մի ուրիշ, ոնց որ լիարժեք այլ է լինեմ ամեն ինչ, ավելի ուրախ ու ավելի պայծառ կլիներ, շատ շնորհակալ եմ բոլորիցդ, հատ առ հատ, իմ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ, որ այսօր եկաք, միասին խոսեցինք, ասեցինք, հարցեր տվեցինք, ինչ-որ չափով պատասխանեցի, հուսով եմ բոլորիդ հարցերին, ես մաքսիմալ անկեղծ էի բոլոր հարցերի պատասխաններում, ինչ ասեմ ձեզ, ձեզ շատ սիրում եմ, եթե ինչ-որ միտեղ մի սխալ եմ ասում, սխալ բան եմ ասում, չգիտեմ, հուսով եմ ներող կգտնվեք, դենց սխալներ բոլորս անում ենք, չնայած մեծ սխալներ կարծում եմ չեմ գործում, բայց դե բարերի մեջ կարող ինչ որ մի բան սխալվեմ, կամ ինչ որ մի բան ինչ անեմ, մարդ ենք էլի, ոնց որ ասված մեզ այսպես թերություններով ա ստեղծել, անթերի մարդիկ չեն լինում, դենց որ փորձում ենք, որ ամեն ինչ լավ լինի, հուսամ, որ ձեզ էլի կտեսնեմ, ու լիքը պաչիկներով, էլի կտեսնեմ, նկատի ունեմ, կփորձեմ, որ հաճախակի անեմ այս լայվերը, ինձ թվում ա սիրեցիք լայվը. Այս մի ջան, Ալեքսը դպրոցում ա, վերջին հարցերն է պատասխանեմ, երեխեք ջան, ովքեր որ նոր եմ միանում, սիրով կսպասենք, Հրանուշն Ագրելյան ջան, պակա, սպասում եմ նոր բլոգի, պակա, Արմինկա ջան, Մարինա Վալյանս նոր մտատուն, շատ եմ ուշացել, կյանքս, շատ չես ուշացել, երբեք չես ուշացել, կարևորը սրանից ուշացած լինես, ուրիշ բանայից են կարևոր գործերից ուշացած չլինես կյանքի, բայց իրար հիմի հաջող-մաջող ենք ասում, որովհետև պիտի վազեմ Ալեքսի հետևից, բայց քեզ շատ սիրում եմ, Մարինա, երեխեք շատ համեղ, էլի ալիք ունի, cook for you, մի խոսքով հեսա, որ անունը տեսնեք, կտեսնեք, իրան էլ փնտրեք, համեղ, համեղ բաղադրատոմս էր պատրաստում, իրան էլ միացեք, բարի օր բոլորին, Արփին եմ բոլորին բարևում ա, Հաջողյան ջան, Հաջող Հասմիկ ջան, ծաղիկները ձեզ նույնպես սրտիկներ, պաչիկներ, ծաղիկներ, ճիշտ եք, Սուսաննա ջան, no one is perfect, that's true, այնպես որ ինչ ասեմ, բարի օրվա խաղաղ շարունակություն, ջերմ ջերմ պաչիկներ, ես էլ քեզ շնորհակալ եմ, Մանուշուս, քեզ էլ. Ասեցինք բոլորին հաջողություն, ուզում եմ բոլորին հաջողություն ասեմ, ու հետո գնամ ոնց որ հանգիս սրտով, հանկարծնենց չլինի մեկը գրի, ես չպա, բայց 12-ից 52-ը գնացի երեխեք ջան, շատ եմ սիրում ձեզ, շատ շնորհակալ եմ նորից գրքին եւս անգամ, որ էստեղ եք, միացաք, ձեր գործերը թողեցիք ու եկաք այս ուղիղ եթերին, սիրում եմ ձեզ շատ, լիքը պաչիկներ, լավ մնացեք, բայ բայ. Ալեքսը դպրոցում ա, դպրոցում ա իմ թանկագիններ, պակա, պակա.